Բարձրացած իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Բևեռների միացում ազգային նախաձեռնության հիմնադիր ղեկավար Արթուր Վարդանյանին։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Վարդանյան, այս անգամ ձեզ ներկայացրեցինք նորովի։ Ինչ է նշանակում Բևեռների միացում և ինչ նախաձեռնություն է սա։ Բևեռների միացում նախաձեռնությունը այդ միտքը մեր մեջ աղացավ դեռևս հունվար ամսից, բայց իր ամբողջ նախաձեռնությունը կարողացանք Facebook-ի online տարածում գտավ մարտ ամսից, մարտի կեսերից իհարկե։ Ինչ է նշանակում Բևեռների միացում։ Բևեռների միացումը ինքը բոլոր այն ազգային ուժերի, այն ազգայնական դաշտի միացումն է, ովքեր որ գտնվում են ամբողջ աշխարհում մեկ տարածված։ Այսինքն այն մարդիկ, ովքեր որ ցանկություն ունեն իրենց լուման ներդնել հանուն հայրենիքի, հանուն ազգի, հանուն հայ ազգի արժեքների պաշտպանության, բոլորի միացումն է մեկ կենտրոնում։ Ովքեր են նրանք, պարոն Վարդանյան։ Պատկերացրեք, մեր մեջ են բավականին շատ անհատ և մտավորականներ, և հասարակ մարդիկ, և տնտեսագետներ, և ինժիներներ, բժիշկներ, տարբեր մարդիկ, ովքեր իսկապես ցանկություն ունեն ինչ-որ մի բան անելու։ Տեսեք, հիմա շատ է խոսում քաղաքական դաշտի մասին և այլն, այսինքն բավականին կուսակցություններ են ստեղծվում են կազմակերպություններ, բայց այն ինչ որ մենք ստեղծեցինք, այդ նախաձեռնությունը նախադեպ չունի։ Իսկապես շատ տարօրինակ է, տարօրինակ նախաձեռնություն է, որովհետև այն միտքը, որ ամբողջ աշխարհի մեր հայ ազգի հայրենակիցները կարող են միանալ մի հանուն նպատակի, հանուն ազգի և հանուն հայրենիքի, դա նախադեպ չունի։ Կան համահայկական շարժումներ, կան բոլորը պետք է միանան և այլն, բայց հիմա տեսեք, այս նախաձեռնությունը հիմնվել է մի սկզբունքով, որ բոլորս մասն ենք այս նախաձեռնությանը և ամեն մեկս մեր լուման ենք ներդնում ըստ մասնագիտության, ըստ գործունեության, ըստ հնարավորինս։ Որն է նպատակը այս նախաձեռնության և արդյոք քաղաքական հայտ եք ներկայացնում նաև հայաստանյան ներքաղաքական կյանքում։ Տեսեք, քաղաքական հայտ չենք ներկայացնում, մենք քաղաքական դաշտ չենք մտնում, մենք հայտ ենք ներկայացրել որպես հասարակական կազմակերպություն և հույսով եմ շատ շուտով մենք որպես հասարակական կազմակերպություն կգանք կմտնենք արդեն մեր գործունեության ու կրականացնենք, մենք փորձում ենք ծրագրեր ստեղծել, այսինքն ստեղծել սփյուռքի հետ համագործակցություն, այսինքն մարդիկ, ովքեր որ ցանկություն ունեն վերադառնալ ներգաղթ, այսինքն այն ներգաղթի մասին, որը որ խոսվում է քաղաքական դաշտում և որպես ընդդիմություն և որպես իշխանություն խոսում են, մենք դա փորձում ենք իրականացնել և շատ շատերը կան, որ իսկապես շատ մեծ ցանկություն ունեն դա իրականացնել այդ ծրագրերը։ Մենք նաև ծրագրեր ենք փորձում իրականացնել գյուղատնտեսության ոլորտում, ծրագրեր ենք ուզում իրականացնել նաև իրավունքի պաշտպանության ոլորտում։ Տեսեք, ասատամարտիկներ կան շատ, իրենց ենք փորձում օգտակար լինենք ինչ-որ մի բանով, հնարավորինս իհարկե, որովհետև տեսեք, մեր գործունեությունը հիմնված է զուտ անհատական մարդկանց միացման վրա։ Այսինքն հիմնակարը անհատական մարդիկ են, և մտավորականներ, և բժիշկներ, և իհարկե նախկին ազատամարտիկներ, չնայած ազատամարտիկները նախկին երբեք չեն լինում, բայց մարդիկ, ովքեր որ իսկապես շահագրգռված են մի որևէ բան անել և անհանգստացած են, որտեղ ներկայիս պահին մեր և ներքին և արտաքին քաղաքական և հասարակաղաքական իրավիճակը այնքան բարդ իրավիճակում է գտնվում, որ մարդիկ իսկապես լույս են մանգալի մթության մեջ։ Մենք փորձում ենք դառնանք այն ուժը, որ բոլորին համատեղ կբերի, ոչ թե ինչ-որ մենք փորձում ենք մտնենք քաղաքական դաշտ, դառնանք ընդդիմադիր, ինչպես ներկայիս պահին շատերն են փորձում անել, ոչ, գավլիցի։ Մենք մի սկզբունք ունենք, որը որ նախադեպ իհարկե չունի, մենք ասում ենք այսպես, եթե մենք որպես ազգ տերն ենք մեր երկրի, մեր հայրենիքի, յուրաքանչյուր ուժ, լինի դա հասարակական կազմակերպություն, թե քաղաքական կուսակցություն, եթե ապազգային գործունեություն իրականացնում, ինքնըստինքյան ինքը դառնում է ընդդիմադիր հայ ազգին։ Այսինքն ընդդիմադիր իրենք են, ոչ թե մենք։ Պարոն Վարդանյան, Բևեռների միացումը արդեն գրասենյակ ունի և միանգամից է, երբ որ մի ուժ է հայտնվում մեր հասարակական կյանքում, միանգամից բոլորի մոտ հարց է առաջանում, որտեղից այդ ֆինանսավորումը, ով է հովանավորում, ով է թիկունքում կանգնած այս շարժման, ունեք այսպես ասած կրիշ։ Եթե ես ձեզ ասեմ, որ մենք սկսել ենք 5000 դրամով, 5000 դրամ նույնիսկ չեքերն ունեմ իհարկե,
այդ կտրոններն ունեմ իհարկե եւ մեր ամբողջ բյուջեն կազմել է մոտ 450 000 դրամ այս ամբողջ գործընթացի ընթացքում այն ինչ ինչ մենք ունեցել ենք եւ դա մենք ստացել ենք մեր հիմնադիրների կողմից ովքեր ինչքան կարողացել են ներդրում անել որի նաեւ ես իհարկե իմ կողմից իմ գրպանից ինչքան կարողացել եմ ներդրում արել այսինքն մեր ամբողջ բյուջեն կազմել է 450 000 դրամ 450 000 դրամով մենք փորձում ենք մի գործունեություն իրականացնենք հիմնված ոչ թե կրշի վրա ոնց որ նո ասացի իրան ջան կոպիտ իհարկե կոպիտ կարող է հնչել ոչ թե ինչ որ գրանտների հիման վրա ոչ թե ինչ որ համակարգային գործունեություն իրականացնելու վրա այսինքն որ ինչ որ համակարգը քեզ տա քեզ ֆինանսավորի այլ մենք դա ուզում ենք անենք մեր ուժերով մենք ուզում ենք ապահովենք որ հարգիններես եթե դու իսկապես ուզում ես ինչ որ ազգային գործունեություն իրականացնես պետք չի որ ինչ որ մեկը քեզ քրիշ լինի բավական է միասնություն լինի միասին համատեղ եւ գաղափարական եւ գործ իրականացնենք եւ ոչ թե միայն խոսենք այսօր տեսեք Facebook-յան դաշտում երբ որ ես ազատվեցի շատ հետաքրքիր էր երբ որ ես նայում եմ շատ շատերը խոսում են եւ քաղաքականությունից եւ ազգային եւ դաշտից խոսում են ազգային քաղաքականության մասին, ժողովրդավարությունից են խոսում, խոսում են սոցիալապես անապահով ընտանիքներին օգնելու մասին, բայց ոչ մեկ գործ չի իրականացնում։ Ավելի շատ գումար են ծախսում խոսքի վրա, քան թե գործի վրա։ Մենք հակառակ ենք անում։ Մենք դեռ կանդրադառնանք Բևեռների միացման առաջիկա պլաններին, սակայն գրասենյակի վերաբերյալ Երևանտ Քոչարի հասցեում ինչ կարելի է փնտրել եւ գտնել այդ գրասենյակում, որովհետեւ միևնույն է ձեր անձի հետ կապված մարդկանց շատ հետաքրքիր է, հա, ինչ է կատարվելու այդ գրասենյակում։ Տեսեք, ուրեմն մենք շատ մանեկանք, շատ իհարկե բոլոր գրասենյակները, որ մենք փնտրում ենք այն տարածքը, որ մենք փնտրում ենք, որպեսզի կարողանանք տեղավորվել որպես գրասենյակ, բավականին ինքը թանկ էր, արժեքը շատ բարձր էր, եւ վերջապես մենք կարողացանք գտնել մի տարածք, որը մեզ վրա շատ էժան նստեց, կոպիտ ասած շատ հիանալի անձնավորություն էր, այն անձով մեզ տրամադրեց, շատ քիչ գումարով, եւ մենք կարողացանք հենց տեղավորվել, հենց այդ գումարի մեջ կարողացանք տեղավորվել, որպեսզի մենք կարողանանք այդ գործունեությունը եւ գրանցենք եւ իրավական հասցեն լինի եւ գործունեության հասցեն մեր լինի իհարկե գրասենյակի գործունեությունը լինելու է զուտ սոցիալապես անապահով ընտանիքներին օգնելու այսինքն մենք ոչ թե փորձում ենք օգնություն տալ այսինքն մարդկանց այլ ստեղծել մարդկանց հնարավորություն տանք աշխատելու իրենց իսկ ծրագիրները իրականացնելու մենք դա ենք ուզում ստեղծենք դա կլինի համանալ գյուղերում, դա կլինի գյուղատնտեսության ոլորտում, դա կլինի ինչու ոչ իհարկե սոցիալապես անապահով ընտանիքների համար աշխատանք գործ հիմք ստեղծեն, որպեսզի մարդիկ այս իրավիճակում կարողանան ինքնաբավ լինել։ Մարդիկ մտածեն, որ իրենց հայրենիքում իրենք վերջապես կարող են արժանապատվորեն ապրել։ Այսինքն մենք չխոսենք քաղաքական լոզունգներից, որ մարդիկ պետք է ապրեն արժանապատվորեն։ Շատ գեղեցիկ է ասել դա, բայց իրականացնել է, իրականում տալ մարդկանց այդ հնարավորությունը, մինչ առ այսօր համենայնդեպս ես դա չեմ տեսնում։ Ոչ միայն ես, այլ շատ շատերը չեն տեսնում։ Տեսեք, մեր ներկայիս պահին մեր ազգայնական դաշտը կոնկրետ, ինչ վերաբերում է մեր հայ ազգայնական դաշտը, միացյալ չէ։ Ամբողջ աշխարհում մենք ծրված ենք շատ-շատ հիանալի մարդիկ կան ազգայնական դաշտում, որոնք իսկապես ցանկություն ունեն իրենց լուման ներդնելու, բայց հնարավորություն չունեն։ Ոչ քաղաքական դաշտում, ոչ հասարակական, ոչ ինչ-որ սոցիալական ծրագրերի մեջ մենք դառնալու ենք այդ հնարավորությունը։ Մենք բոլորին միացնելու ենք եւ բոլորը բարձ բուն իմաստով իրենց գործունեությունն են ունենալու եւ իրենց հնարավորություններով որպես մասնիկ ամեն մեկը։ Այսինքն մենք չենք ասելու դու դիր եղբայր, մենք անենք, ոչ, դու արի ինքդ դառա։ Պարոն Վարդանյան, այդ ազգայնական բառից շատերը խուսափում են, հա, նացիոնալիստական տպավորություն է թողում եւ այլն եւ այլն։ Խնդրում եմ պարզաբանեք։ Տեսեք, շատ ժամանակ ազգայնական մոլությունը ծայրահեղական լինելը եւ ֆաշիզմը եւ նացիոնալիզմը, այդ նացիոնալիզմը եւ ֆաշիզմը մարդիկ խառնում են իրար։ Ֆաշիզմը եւ ազգայնականությունը դա դրանք տարբեր բաներ են։ Իրականում շատ հետաքրքիր գիտական թեզեր կան աշխարհում եկ եւ իհարկե քաղաքագիտ աշխարհի մասին է խոսքը, նաեւ ոչ քաղաքագիտ, որտեղ ազգայնական դաշտը, ազգայնական գաղափարախոսությունը համարվում է ամենադեմոկրատ գաղափարախոսությունը։ Ես դա չեմ ասում, դա ինքներդ կարող եք ուսուցել։ Դա ինտերնետի մեջ կա, Wikipedia-ում եւ այլն։ Տեսեք, ազգայնական մարդը նա է, ով ցանկություն ունի սիրում է իր հայրենիքը, սիրում է իր ազգը եւ պայքարում է, որպեսզի իր երկիրը, իր ազգը լինի ինքնիշխան
եւ իր արժանի տեղը զբաղեցնի համաշխարհային դաշտում։ Դա ֆաշիզմի հետ ոչ մի առնչություն չունի։ Դրանք տարբեր ճյուղեր են։ Մեկը մյուսի հետ ընդհանրապես ոչ մի գործ չունի, կապ չունի ընդհանրապես։ Բայց չգիտես ինչի, տասնյակ տարիներ մեզ մեջ տպավորություն են ստեղծել, որ ազգայնական դաշտը դա նույնն է ինչ ֆաշիզմը։ Լավ, արեք մենք վերցնենք մեր պատմությունը, այն մարդիկ, ովքեր որ պայքարել են եւ մեկ դար առաջ եւ դարերով եւ նույնիսկ Արցախյան ազատամարտի ժամանակ, այդ մարդիկ եղել են ազգայնականներ։ Ինչ կապ ունեն նրանք ֆաշիզմի հետ։ Ոչ մի։ Այսինքն, հիմա երբ որ դու ասում ես ես ազգայնական եմ, դա գիտեք ինչ է, շատերի մոտ առաջացնում։ Դե նորաձև չէ համենայն դեպս։ Հա, ես հասկանում եմ, որ նորաձև չէ։ Ես ընդունում եմ, որ դա նորաձև չէ, բայց մի միտք, որ դու սիրում ես կազմու հայրենիքը, դա չի կարող լինել նորաձևության հետ ոչ մի առնչություն չի կարող ունենալ։ Չէ՞ որ տեսեք մեր տարածքային իրավիճակը, մեր երկրի այնպիսին է, որ մենք եթե մենք չլինենք ազգայնական, մենք կկործանվենք։ Եթե մենք չպաշտպանենք ատամներով մեր երկիրը, մեր պետականությունը, մեր ազգը, մենք կկործանվենք։ Իսկ իրականում, եթե վերցնես մեր պատմության մեջ, չկա մի մասնիկ, որտեղ մենք որևէ առնչություն կարող ենք ունենալ ազգայնական նույնիսկ մտածելակերպով ֆաշիզմի հետ։ Ընդհակառակը, մենք բոլոր ժողովուրդների, բոլոր ազգերի հետ կարողացել ենք եւ բարեկամ լինել եւ իհարկե արժանի դժնամի լինել։ Այսինքն, տեսեք, շատ-շատերը այսօր փորձում են քարոզել լիբերալիզմ, ազատական դաշտ եւ այլն, բերել բացասարակական կազմակերպություններ են ստեղծում եւ այլն, եւ այլն, որովհետեւ մենք պետք է աշխարհի հետ համահունչ գնալ։ Տեսեք, հարգելիներս, մենք պետք է հաշվի առնենք նաեւ մեր ազգի մշակույթը, մտածելակերպը։ Եթե մենք այդ ամեն ինչը հաշվի չառնենք, տեսեք, այն ինչ որ շատ հիանալի մի մտավորական կա մեր բերների միացման մեջ, շատ հիանալի անձնավորություն, շատ եւ սիրում եւ հարգում եմ, իրա խոսքերից մի փոքր օրինակ բերեմ, ինքը ասավ, այն ինչ որ լավ է մեր համար, կարող է վատ լինել օրինակի համար, ասում Բելգիայի համար, բայց այն ինչ որ Բելգիայի համար է լավ, շատ կործաներ կարող է լինել մեր համար։ Օրինակ եմ ելում Բելգիան, բայց նույն ձևով կարող օրինակ ունեմ նաեւ ինչ որ Չինաստան, Ռուսաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Լատինոամերիկան, կապ չունի։ Մենք պետք է հասկանանք, որ մեկ ինքներս մեր շահերը պետք է կարողանանք պաշտպանել եւ ստեղծենք մերը։ Ունենանք մերը, ոչ թե ինչ-որ կրկնօրինակենք ինչ-որ մեկից։ Պարոն Վարդանյան, քանի որ խոսեցիք կրկնօրինակումից, հա, ընդամենը մի քանի ամիս հետո, երբ դուք սկսեցիք սոցցանցերում բևեռների միացման մասին խոսել, ստեղծվեց եւս, հա, չգիտեմ, նմանատիպ թե ոչ, ազգային ժողովրդավարական բևեռ։ Սրա հիմնադիրները սասնածռերն էին։ Մրցակից եք համարում նրանց թե ոչ։ Ես նա սպարտակից չեմ համարում, բայց համենայն դեպս բևեռ բառը օգտագործել եմ, կարծիքով դա ճիշտ չէ իրենց կողմից, բայց համենայն դեպս ժողովրդական բևեռը ժողովրդական գործունեություն իրականացնող շատ կազմակերպություններ եւ իհարկե գուսակցություններ կան։ Ես չեմ կարողանում ճիշտ ասած անցնել իրենց ուղղությունը, իհարկե միգուցե եւ իրենք ավելի լավ կիմանան թե որն է, բայց ես նայելով իհարկե բնութագիրը հասկանում եմ, որ տեսեք լինել դաշնակցական, հետո լինել օրինակի համար, չգիտեմ, ասենք Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, Լևոնականի ժամանակ ասում էին, հետո լինել ծայրահեղական ընդդիմություն եւ հետո ընդդիմադիր, հետո իշխանամետ, հետո նորից ընդդիմադիր։ Ես չգիտեմ ժողովրդական բևեռի կոնկրետ գործունեությունը եւ միտքը որն է, իհարկե ես չեմ կարող կոնկրետ ասել իրենց նպատակը որն է, բայց ամենայն դեպս ազգային ես այն չեմ կարող համանել։ Միգուցե եւ այնտեղ կան ազգային գաղափարախոսություն կրող մարդիկ, ազգայնական անձնավորությունը իսկապես մտահոգ են, երևի տեսնելով, որ միակ ուղին երևի դա է համապատասխան, ասեն, լավ, տեսեք, ստեղծվել է մի բևեռ, բևեռ բառը դա օգտագործել ես ճիշտ չեմ համարում իհարկե, բայց դա իրենց գործունեությունը, ես ողջունում եմ իհարկե յուրաքանչյուր մարդու, ով փորձի ազգանավեր ինչ-որ գործ իրականացնել, բայց շատ տարօրինակ լուրեր են մոտից կախված, որոնց որ ես համաձայն չեմ իհարկե։ Առնվազն այնտեղ կան մարդիկ, ովքեր տարիներ շարունակ ապազգային գործունեություն են ծավալել, պարոն Վարդանյան, մտահոգիչ չէ այս ամենը։ Շատ են մտահոգված, նամանավանդ ես մի նյութ կարդացի իհարկե, որ ինչ-որ կան Սորոսային ինչ-որ, չգիտեմ, գրանտներ կան եւ այլն այդ ամեն ինչի մեջ, հետո ես մի նյութ նայեցի իհարկե, որտեղ ասում են, որ պետք է մենք օգտագործենք Սորոսի գումարները, որպեսզի ազգային դաշտը
բերենք ոդկի կանում ես նույնը չեմ հասկանում դա իհարկե քանի որ ես իհարկե շատ ուշադրությամբ հետևում եմ քաղաքական դաշտին եւ նայեցի որ ու մի քիչ փորձեցի այնքան ասեցին Սորոս վերջի ես էլ փորձեցի հասկանալ լավ ով է այդ Սորոսը իսկապես եւ մի տեսանյութ կար հենց իրենց կողմից հրապարակված որտեղ որ Ջորջ Սորոսն էր խոսում եւ ասում էր որ նացիստական իշխանության ժամանակ ինքը անձամբ հրեաներին ծախել է բանին ֆաշիստներին եւ քանի որ դա եղել է այն ժամանակվա իրավիճակը իրավիճակից թելադրվել է դա արվել եւ փաստացի հենց կա այդպիսի դոկումենտալ կա եւ ինքը ընդունում է որ այո իր կարողությունը հիմնված է պետություններին կործանման մեջ ինքը ներդրում է արել որ ինքը շահ է ստացել եւ ես չեմ կարողանում հասկանալ թե ինչպես կարող է մի այդպիսի մարդու ներդրած գումարները օգտագործել ազգային շահերի համար որը որ ես չեմ կարողանում հասկանալ դա որովհետեւ ես չեմ կարծում որ այնտեղ կարող են լինել այնպիսի մարդիկ, որպիսի կարողանան շրջանցել կամ շատ կներեք իհարկե բարեսամար գցել մի այնպիսի մարդու ինչպիսին Ջորջ Սորոսն է, որը որ ասենք Հայաստանից 100 անգամ ավելի մեծ պետություններ է շուրտվել։ Ամեն դեպքում Բևեռների միացումը ինչական է, հա, հիմա շատ հստակ է հասարակության մեջ Սորոսականներն ովքեր են, ծայրահեղականներն ովքեր են, ինչական եք դուք։ Մենք մեզ համարում ենք ազգայնական։ Իսկապես, որովհետև դա ֆաշիզմի հետ կապ չունի, դա իրանք կարող են տեսնել, յուրաքանչյուրը կարող է մտնել։ Սա ազգայնական մի դաշտ է, որը որ ձևավորում է ինքնաբուխ։ Բարձ բուն իմաստով։ Բոլորն իրենց ներդրում ունեն։ Սա մի մարդ չի, սա բոլորս ենք։ Տեսեք, շատերն ասում են ազգայնական դաշտը պարակված է, ես համամիտ եմ, այո, կան համակարգային ազգայնական ուսակցություններ եւ կազմակերպություններ, ասեմ ձեզ, դա նույնպես կա, իհարկե, երբ որ մենք նոր ենք սկսել մեր գործողությունները, ի հայտ եկան մի քանի ազգայնական կազմակերպություններ, այսպես ասած, չակերտավոր, որոնք սկսեցին ցեղ շպրտել, ասելով, որ ովքեր եք դուք եւ այլն, մենք 20-30 տարի ազգայնական դաշտում ենք, պարակված իհարկե, մենք հասկանում ենք, տեսեք, հետաքրքիր մի բան ասեմ ձեզ, այդ նույն ազգայնական դաշտը, ով ցեղ է շպրտում մեր դեմ, հենց իրենց փոխնախագահը ազգայնավտանգության նախկին աշխատակից է։ Իսկ ազգայնավտանգության նախկին աշխատակից երբեք չի լինում։ Դա բոլորս իհարկե Հայաստանում գիտեն։ Ու շատ հետաքրքիր էր, որ դեռ մենք ոչինչ չարած, ոչինչ չարած, միայն այն միտքը, որ մենք ստեղծում ենք Բևեռների միացում, նախաձեռնությունը արդեն անհանգստություն պատճառեց շատերին։ Թե ինչու, իմ կարծիքով բոլորիս համար դա հասկանալի է։ Մեր համար ամենից դեպս հասկանալի է։ Հետո ի հայտ եկան կուսակցություններ եւ մամուլը եւ այն սկսեց որոշ մամուլի շրջանակներ սկսեցին խոսել, թե ինչ նշանակում Բևեռների միացում, չէ՞ որ Բևեռները միացնել անհնար է։ Հարգելիներս, մենք հյուսիսն ու հարավը չենք բերում միացնենք իրար։ Սա աշխարհագրություն չէ։ Մենք խոսում ենք մարդկանց մասին, ովքեր ապրում են Ամերիկայի միացյալ նահանգներում, Ավստրալիայում, Չինաստանում, Ռուսաստանի Դաշնությունում, Եվրոպայում, Լատին Ամերիկայում, Աֆրիկայում, բոլոր այն մարդիկ, մեր հայրենակիցները, ովքեր ցանկություն ունեն միանալու ու վերադառնալու իրենց հայրենիք, մեր կենտրոնը, մեր հայրենիքն է։ Եվ ամեն մեկս մի Բևեռ ենք, որտեղ իսկապես գտնվում ենք Բևեռում։ Չէ՞ որ Ամերիկան եւ Ռուսաստանի դաշտը, Ավստրալիան իրարից ամեն մեկը մի Բևեռ է, որպես աշխարհություն դա չէ թե վերցնենք։ Այսինքն միացնել այդ ազգայնական դաշտը, ազգային գաղափարախոսությունը մեկ մտքի շուրջ։ Պարոն Վարդանյան, վերջին 2 տարում իշխանության թեթև ձեռքով, թե Սփյուռքում, թե Հայաստանում ժողովուրդը բաժանվեց 2 խմբի, հա, Սևերի եւ Սպիտակների։ Բևեռների միացման մեջ ովքեր տեղ ունեն եւ ինչպես կարելի անդամակցել։ Յուրաքանչյուր մարդ, ով սիրում է իր ազգը եւ իր հայրենիքը, մենք գրկաբաց պատրաստ ենք նրան ընդունել։ Կապ չունի, որ լինեն Սևերից թե Սպիտակներից։ Մեր համար Սև ու Սպիտակ գոյություն չունի, մեր համար Եռագույն գոյություն ունի։ Մենք հայ ենք։ Յուրաքանչյուր մարդ, ով սրտից հավով եւ գիտակցաբար կցանկանա եւ ինչու ոչ, շատ-շատերը միգուցե եւ կարող են սխալվել իհարկե։ Կարող են մեզ միանալ։ Այս առումով չեք բացառում նախկինների եւ ներկաների հետ համագործակցությունը, ճիշտ եմ հասկանում։ Ինձանից շատ ոչ մեկ նախկիններին քննադատած չլինի։ Տեսեք, շատերը խոսում են, ես 3 մի տեսանյութ էի նայում, հետաքրքիր, չէի տեսել։ Ասեմ ձեզ, ազգային անվտանգության քննչական պետի հարցազրույցն են նայում, երեք ես չի նայ, 35 րոպե հետևում, որտեղ որ խոսվում է նաև Արցախյան պատերազմի մասին։ Դեռևս Քարոջյան չեղած, մամուլի ասուլիս է տալիս։ Եվ այն ժամանակ, երբ որ քննադատվեց եւ մեզ կալանավորեցին իհարկե մեր գործով եւ այլն, բավականին մեծ աղմուկ բարձացավ, ոչ մի տեղ չէր խոսում դրա մասին։ Բայց
նույնիսկ ես պարզ ասում եմ, ես հանուն մեր ազգի, մեր հայրենիքի, պետք է մի կողմ տնենք այդ ամեն ինչը։ Ես չեմ, ես պարզ ասեմ, ես դեմ եմ լինելու, կատեգորիկ դեմ եմ, որպեսզի նախկինները վերադառնան իշխանության, և դա անձամբ ես թույլ չեմ տալու։ Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես ամբողջ իրավական դաշտը օգտագործել եմ, որպեսզի դա չլինի, չի լինելու, ես դա թույլ չեմ տալու, որպես հայ, որտեղ մենք արդեն անցել ենք այդ փուլը։ Հիմա մեր հայրենիքը սարքել են շատ կներեք կոպիտ արտահայտության համար պինգ-պոնգի սեղան, իսկ ազգին սարքել են գնդակ, և ամեն մեկը մեկի պաստալով կոպիտ ասած, որ փորձում են, այսօր դու ես իշխանություն, վաղը ես, այսօր դու վաղը ես, ոչ, դա արդեն բավական է, հիմա ժամանակն է, որ մենք ինքներս ընտրենք մեր ճակատագիրը, մենք ինքներս պետք է ընտրենք, թե ինչպես պետք է ապրենք, մեզ պետք չեն խոստումներ ինչ-որ ապազգային ուժերից, որ տեսեք, եթե դուք հնազանդվեք, եթե դուք մեզ լսեք, մենք ձեզ փող կտանք, որ դուք կարողանաք վաղը չէ մի սորը, կամ այն մի սորը գոնե արժանապատվորեն ապրեք, շնորհակալ ենք, մենք ինքներս կստեղծենք մեր ձեռքերով, մեր ուժերով կստեղծենք, թոքիչ լինի, բայց մերը լինի։ Կա այդ դաշտը ստեղծելու, որովհետև հիմա գիտենք, հա, շատ օրհասական վիճակ է երկրում, կորոնավիրուս և այլն, և մի քանի տարբեր առաջարկներ է հնչում, օրինակ Արթուր Վանեցյանը, որը վերջերս համագումար արեց և կուսակցություն բացեց, ասում է, որ երկիրը փրկելու միակ ելքը հակաճգնաժամային ժամանակավոր կառավարություն ձևավորելն է, Միքայել Մինասյանը առաջարկում էր նույնիսկ իմ քայլին, որ հենց ներսից ընտրեք որևէ մեկին, որովհետև այս վարչապետն այլևս վիճակի չէ իրավիճակը փրկել, որն է ձեր տեսլականը։ Տեսեք, ուրեմն ես հասկանում եմ, որ շատ շատերը ֆինանսական ռեսուրսներ տիրապետելով բավականին ավելի շատ մեծ շանսեր ունեն ստեղծել, մտնել և քաղաքական դաշտ նոր գաղափարներով, բայց իրենց գործունեությունը արդեն այն ինչ որ իրենք ունեցել են նախորդում, դա արդեն ապացուցում է, որ նրանք ի վիճակի չեն փրկել այս դաշտը։ Տեսեք, հետաքրքիր մի բան ասեմ, ես նյութը նայեցի Միքայել Մինասյանի, շատ հետաքրքիր մի բան այդ բոլոր նյութերից, որը որ հրապարակում էինք անձամբ խոհանոցում, ես նայեցի շատ հետաքրքիր մի բան, իմ ուշադրությունը գրավեց, վերջինս իր հայտարության մեջ ինքը խոսում էր, որ Արշակ Կարապետյանը, կարծեմ նախկին հետախուզության պետը, աշխատանքից ազատվել է, որովհետև Արցախյան քարոռիա, Արցախյան պատերազմի մասին տեղեկությունները չի տեղեկացել իշխանություններին, բայց դա այդպես չէ։ Ես ինքս դա գիտեմ, որտեղ տեղեկությունը ես եմ տվել, ես եմ դեսպանատանը տվել, Իսպանիայի դեսպանատանը, Հայաստանի մեր դեսպանատանը, ես եմ այդ տեղեկությունը տվել, որ հարձակում է լինելու հարգելիներս, և այն, որ նախկին իշխանությունները տեղյակ չեն քարոռիա պատերազմի մասին, դա սուտ է։ Եվ հետո լավ, վերցնենք, ավելի տրամաբանորեն վերցնենք, եթե այդ մարդը ազգային անվտանգության վերաբերյալ շատ մեծ ինֆորմացիայի է տեղեկացված եղել, և նա չի ներկայացրել դա իշխանություններին, որպեսզի համապատասխան գործունեություններ իրականացնեն, նրան չպետք է աշխատանքից ասատեն, նրան պետք է դատեին, եթե ես սխալ եմ, թե ինչ-որ մեկը ինձ ուղի, բայց նրան աշխատանքից հեռացրեցին։ Այսինքն այդ տեղեկությունը ժամանակին չտրամադրելը դիվանագիտական խողովակների սխալն էր, ոչ, բաց թողումը, դա նախկին իշխանությունների գործոնն էր, տեսեք, ուրեմն հետաքրքիր մի փաստ ասեմ, արձանագրեմ ձեզ, մի հետախույս կար, ում հետ ես ծանոթացա, բավականին վերջերս ծանոթացա, շատ հետաքրքիր մի բան ինձ ասեց, ասավ, ինքը ինչ ճանաչեց, մենք զրուցեցինք խանութներից մեկում, առևտուր անելից զրուցեցինք, ասավ, շատ հետաքրքիր մի բան ասեմ, ասավ, եղբայր, ասավ, երբ որ մենք քարոռիա պատերազմի ժամանակ փորձեցինք բարձրանանք և վերադարձնենք մեր դիրքերը, հրահանգ եկավ, որ ձեզ զենք չենք տալու, այսինքն մեզ զենք չտվեցին, որ բարձրանանք քեր դարձնենք դիրքերը, զենք չեն տվել, ու շատ դա ինձ մոտ շատ հետաքրքիր է, որ նաև մի բան ասեմ, լավ, եթե նույնիսկ հետախուզությունը կամ դիվանագիտական խողովակները չեն, մեզ կալանավորելուց հետո նույնիսկ գործիս մեջ կա, նախքան քարոռիա պատերազմը ցուցմունքներ կան տված որոշ մարդկանց կողմից, նաև տեղեկություն կա, նույնիսկ բան կա, զանգերի լսումներ կան իհարկե ազգանով, որտեղ խոսվում է Արցախյան պատերազմի մասին, իսկ դա ինչու չի օգտագործվել։ Պարոն Վարդանյան, բայց մեզ կողմից էլ ընդունեք, որ դժվար էր, հա, այն ժամանակ Արթուր Վարդանյանին, որը ինքչերը գիտեին, հավատալ և այսպես ասած… Ես լավ հասկանում եմ, բայց տեսեք, յուրաքանչյուր իշխանություն ունի պատասխանատվություն
պետք է ունենա բացում գրելու։ Եվ վերջապես հարցը առաջանում է, դուք որտեղից գիտեիք։ Սիրիայի իշխանություններից։ Պարզ ես ձեզ ասեմ։ Ուսեք, երբ որ ես Սիրիան եղա, ես բավականին հետաքրքիր էր, որ այդ մարդիկ կապեն պապանեմ մեր անդամներից, հայ զուանի անդամներից մեկի էր, եւ ասել են, որ հարգելիներս, այստեղի ԱԱԲ-ի չական մեծ խումբ են ուզում փոխադրվի Նախիջևան, որտեղից պետք է լայնածավալ հարձակում լինի Հայաստանի վրա։ Նույնիսկ ինձ ասացին, որ մենք փորձել ենք նույնիսկ տեղեկացնել ձեր դեսպանատանը, բայց նրանք ականջալուր չեն լինում։ Ասացի լավ, ես դա փորձեմ համենայն, եւ դա եղել է Սիրիայի պաշտպանության նախարարության կողմից։ Եվ ես ապշած եմ, որ լավ, ես նույնիսկ իրենց ասացի, ասի հարգելիներս, կապնվեք դուք անձամբ Սիրիայի իշխանությունների հետ, ստուգեք այդ տեղեկատվությունը։ Դա իմ կարծիքով դժվար չէր։ Լավ, Արթուր Վարդանյանը հասարակ մի անձնավորություն էր, ում վստահել կամ չվստահելը միգուցե եւ հասկանալի էր իշխանության կողմից, իսկ Սիրիայի իշխանությունները միթե նրանք նույնպես անվստահելի են մեր իշխանությունների համար։ Չէ՞ որ վերջի վերջո մենք պետություն ենք եւ մեր իշխանությունը պետք է ամեն ինչ անի, որպեսզի ապահովի մեր ազգի եւ մեր իհարկե ինչու որ մեր սահմանի կանգնած զինվորի անվտանգությունը։ Եթե մենք դեռ չենք կարողանում ապահովենք, ապա մենք պետություն համարվելու իրավունք չունենք։ Դա իսկապես այդպես է։ Եթե այսօր մենք չենք կարողանում յուրաքանչյուր տեղեկատվությունը, որ մենք ստանում ենք, ճշգրիտ օգտագործենք իշխա մեր ազգի, իշխա մեր ազգային անվտանգության, ապա պետության գործունեությունը ո՞րն է։ Պարքի հաճախ ստանալը։ Դա յուրաքանչյուր մարդ կարող է անել։ Պարոն Վարդանյան, այն որ դուք ձեր դատական գործերը եւ այլն թողած նոր նախաձեռնությամբ եք հանդես գալիս, արդյոք նշանակում է, որ եւս մի վտանգ է սպառնում Հայաստանին, որը փորձում եք նման նախաձեռնության միջոցով կանխել։ Տեսեք, կար ժամանակ, որ իսկապես գործելը շատ կարևոր էր ի պաշտպանություն մեր Արցախի ու մեր հայ ազգի։ Հիմա մենք ունենք իրավիճակի փոփոխություն ունենք, որտեղ որ իրավական դաշտը բավականին թերացած է, կոպիտ ասած։ Կան իրավունքի խախտումներ, բացի ինչպես նախկինում եւ ներկայումս շատ կոպիտ խախտումներ կան, իհարկե, որ եթե մենք իրականապես ուզում ենք իրավական պետություն դառնալ, մենք չպետք է դառնանք անձնական ինչ-որ քաղաքական կուսակցության ձերքի խաղալի, կոպիտ ասած, իհարկե, կամ ինչ-որ դատավորի կամ, չգիտեմ, համարատական դատավորի, դատարանի դատավորի կամ ղեկավարի կամ վարչապետի կամ նախագահի կամ ազգային ժողովի ձեռքի խաղալիք չպետք է դառնան, կամ մենք իրավական երկիր ենք հանդիսանում կամ ոչ։ Դա այդպես պետք է լինի։ Տեսեք, վտանգը ինչու՞մն է կայանում։ Մեր պարակտում այնքան շատ է ներկայիս պայն Հայաստանում, այնքան շատ է մեր եւ քաղաքական եւ հասարակության մեջ, հանրության մեջ, այնքան պարակված է իրավիճակը, որ բռնելու տեղ չկա իսկապես։ Եթե առաջ կար մի դաշտ, որ գոնե ինչ որ չափով միասնական է եւ կարողանում է իր խոսքը հասցնել, հիմա հազար ու մեկ դաշտ կա։ Եվ դա իսկապես դարել է զազրելին։ Ես օրինակ չեմ կարողանում հետևեմ բոլորին։ Չես կարողանում հետևել, որովհետեւ մարդիկ սովորել են լայվ մտնել, մարդիկ սովորել են հարցազրույցներ, մամուլի ասուլիսներ տալ, բոլորը խոսում են, բայց իրականում գործ գոյություն չունի։ Իսկ մեր թշնամին ամեն օր պատրաստվում է, ամեն օր վարկյան հետաքրքիր նոր զրույցն է ցա պարոն Բաբուխանյանի հետ, որին շատ շնորհակալ եմ իհարկե ամեն ինչի համար, նամալավանդ ինքը երաշխավոր կանգնեց այնտեղ այն ամեն հին պայմաններով, որպեսզի ես կանանքից կարողանամ ազատվեմ։ Հետաքրքիր մի բան եկա, որ այդ պարակտումը ներկայիս այդ ինչ որ տեղի ունենում, դա ամեն վարկյան հնարավորություն է տալի մեր ճշտամին ավելի հզորանալ։ Ուրեմն նույնիսկ արտաքին մեր քաղաքական դաշտը զրոյացված է, իսկ աշխարհը վարկյան առ վարկյան փոխվում է։ Տեսեք իրավիճակը Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, Չինաստանում, հետեւս ես կապված կորոնավիրուսի հետ եւ նաեւ սոցիալական դժգոհությունների հետ, իսկ մենք դեռ փորձում ենք մեր միջև տարաձայնությունները տեսնենք մեզանից ով է ավելի ուժեղ, ով է ավելի խելացի, ով է ավելի հզոր, կամ ով է ավելի ազգային, ով է ավելի շատ դեմոկրատական, ով է ավելի շատ ժողովրդավարական։ Լավ, հետո Պարոն Վարդանյան, հիմա ով է մեղավոր, նախկինները, որոնց դեմ եք նաև դուք, հիմա մենք ենք մեղավոր։ Տեսեք, նախկինները չկան։
Ես հասկանում եմ, որ նախկիների ազդեցությունը շատ մեծ է ներկայիս պայմաններում, դա բոլորս գիտենք, հիմա բոլորս էլ դա տեսնում ենք եւ ազդեցությունը իհարկե եւ ներկայիս իշխանությունը իհարկե ունեն հավասարակշռություն կա ազդեցության իհարկե կա, բայց մենք բոլորս ենք մեղավոր։ Տեսեք, մենք թույլ ենք տվել, որ մեր ներքին քաղաքական դաշտը պարակտվի այն աստիճանի, որ ինքներս չկարողանան կողմնորոշվենք։ Ինքներս չենք, այսօր հայ ազգը չի կարողանում կողմնորոշվի։ Նույնիսկ մարդիկ, ովքեր ապրում են դրսում, շատ ժամանակ տեսեք ասում են, որ երբ որ բոլորս միանանք, բոլորս գանք եւ փող դնենք, ներդնենք Հայաստանում, լավ, արդեն մենք հասկանանք։ Երբ որ մարդիկ այստեղ ստիպված ճարատյալ, երբ որ թողել գնացել են որոշները, սոցիալական իրավիճակից որոշները վտարվել են եւ այլն, երբ որ հեռացել են մարդիկ այս երկրից, ստիպողաբար որոշ մարդիկ իար կիրաս կամուկ, բայց արդեն այլ ճարահատյալ, երբ որ հեռացել են այդ մարդիկ, հիմա այդ մարդկանց ասել՝ դուք Հայաստանում միայն պետքա դառնաք փողբերող, դա սխալ է, որտեղ չէ, որ նրանք են մերը։ Այդ նույն մարդիկ, ովքեր որ դրսում պայքարում են, ովքեր որ իսկապես օր առ օր աշխատում են մեր հայրենակիցները, պետք է իրենց ներդրում ունենան եւ քաղաքական դաշտում, եւ իհարկե բոլոր ոլորտներում։ Մենք պետք է կարողանանք այդ ամիջը բերենք։ Մենք չենք խոսում, որ տեսեք, բերենք, հիմա տեսեք այդ արկիրը, որ երբոր խոսում են, ասում են համահայկական կամ ամբողջ աշխարհի հայերի միասնության մասին է խոսում, շատ-շատերը մեկ այլ բան են ստանում, մեկ այլ միտք է իրաց մեր ձեռում, դա դրա մասին չի խոսքս, դրա մասին է խոսքս, որ այսօր եթե դու ցանկանում ես գալ վերադառնալ հայրենիք, դու պետք է տնավորություն ունենաս, եւ քեզ չպետք է ասեն, օրինակ ինչպես մի քանի շաբաթ առաջ մի քանի մեր հայրենակիցների ասել էին, կարծեմ եթե չեմ սխալվում, ռուսաստանի դաշնությունում ասել են, թե ինչի համար է գնում Հայաստան։ Մարդիկ ուզում են գալ Հայաստան, ասում են, չի ինչի համար է գնում Հայաստան, մի գնացեք, դա բան չկանելու։ Պարոն Վարդանյան, Սփյուռքի գլխավոր հանձնակատարը հենց ճեպազրույցի ժամանակ ասաց, որ մենք այդքան հնարավորություն չունենք բոլորին ընդունելու։ Շատ լավ։ Էլի մենք ենք մեղավոր։ Տեսեք, ես չեմ ընդունում այդ մարդու պաշտոնավորությունը, մի բանից ելնելով ասեմ քեզ, որտեղ նա ինքը ներկայացել է այնտեղի Ամերիկայի միացյալների քաղաքական ուժի ներկայացուցիչը եղել, եւ հիմա վերադառնալ Հայաստան եւ Հայաստանում ներկայացնել Հայաստան Հանրապետության շահերը, ես դա չեմ կարող ընկալել, որտեղ այդ մարդը իհարկե ճանապարհ ունի անցած, բայց այդ ճանապարհն անցել է Ամերիկայի միացյալ նահանգներում, եւ իր գործունեությունը պետք է շարունակեր Ամերիկայի միացյալ նահանգներում։ Իսկ շատ-շատ մարդիկ, ովքեր որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, հանդիսանում մտավորականներ են, լավ մասնագետներ են, այսօր հանդեսված են մեր կողմ, մեր իսկ պետության կողմից։ Չէ՞ որ այն մարդիկ նույնպես կարող են գալ եւ Հայաստանը ոչ միայն պաշտոն զբաղեցնել, այլ իրենց գործողությունները իրականացնել։ Այսինքն, գործ անել, խոսք չխոսել։ Բայց այդ մարդկանց չգիտես ինչի հնարավորություն չի տրվում, ինչպես դուք ասացիք, ասում ա Հայաստանում այդքան տեղ չկա։ Լավ, եթե Հայաստանում այդքան տեղ չկա, ապա ինչի մասին է խոսքը գնում, ինչ պետականության կամ ինչ ազգի մասին է խոսքը գնում, եթե մենք մեր երկրում ապրել իրավունք չունենք, մեզ համար տեղ չկա, ո՞ւմ համար կա, հնդիկների համար։ Այսինքն, ինչ է դուրս գալիս, տեսեք, 30 հնդիկների համար, որովհետև Գանդիի արձանն ենք պատրաստում դնել։ Շատ կներեք, իհարկե մենք շատ-շատ իմ կարծիքով մտավորականներ եւ հերոսներ ունենք, որոնց արձանները դեռևս դրված չէ։ Պետք է առաջինը դրանից սկսել։ Մեր ազգային ինքնությունը մենք պետք է կարողանանք պահպանել, մենք պետք է հիշեցնենք մեր ազգին, թե մենք ով ենք, ովքեր են եղել մեր նախնիները, ովքեր են պայքարել արյունթապել եւ զոհվել հանուն ազգի, հանուն հայրենիքի, որպեսզի մենք այսօր կարողանանք որպես ազգ ներկայանանք աշխարհին եւ որպես պետություն կարողանանք աշխարհին հայտնվել։ Ասենք, տեսեք, մենք կանք։ Այդ մարդկանց արցանը ինչի՞ չի դրվում։ Այսօր կենթանի հերոսներ ունենք, բայց ինձ արցանը ինչի՞ չի դրվում։ Ինձ օրինակ տանաչում եմ կոմանդոսին, Արկադի Թերթատովսյան, ինձ համար շատ հիանալի անձնավորություն, նա ինձ համար ազգային հերոս է։ Բայց ես ոչ մի տեղ նրա արցանը չեմ տեսնում։ Ամբողջ պետք է մահանա, հեռանա, գնա նոր հետո ասեն գողորմի։ Դե մենք սիրում ենք ասել, գնա մերը արի սիրեմ, այդ հասածվածքը մենակ հայերը ունեն։ Դրա համար մենք դա ենք ուզում փոխենք։ Ինչու ենք մենք նախադեպ, ինչու այն ինչը, որ մենք ստեղծում ենք, մենք փորձում ենք այդ մարդկանց կենթանության օրոք ճանաչենք որպես հերոս։ Մենք, ես ազատամարտիկներ եմ ճանաչում, մարտիկ եմ ճանաչում, որ իսկապես ինձ լուման շատ մեծ է եղել, շատ, ես յուրաքանչյուր ազատամարտիկի գործ ես անգին եմ համարում, գինչ ունի, մարտիկ ինձ կյանքն եմ ներդրել, բայց ես որոնել միջոցառումներին հանդիպեք նույն ազատամարտիկներին, նույն ապրիլյան քարոզան պատերազմի մասնակցած երիտասարդներին, տեսեք ինչ են խոսում, կամ ինչպես են ապրում, միթե նրանք արժեք չունեն նրանց արածը։ Հիմա ով է մեղավոր, էլի ժողովուրդը, պարոն Վարդանյան։
մենք ենք մեղավոր, որպեսզի մենք որտեղ մենք թույլ ենք տալի, որպեսզի մեզ պարակտեն։ Մեր մեղավորությունը դրանումն է։ Ոչ թե մենք մեղավոր ենք նրանում, որ չէ, ամբողջ մեղքը մեր, ոչ, մենք մեղավոր ենք, որ դա թույլ ենք տալի։ Հարգելի, եթե մեկը գալիս է քեզ կոտրելու եւ դու չես պաշտպանվում, դա դու ես մեղավոր։ Ճիշտ խոսենք։ Այսինքն դու գործ չես անում, սպասում ես, որ ինչ-որ մեկը քո տեղը պետք է անի, կամ ինչ-որ մեկը քեզ գրանտ տա, որ դու կարողանաս ինչ-որ գործ անես, դա դու ես մեղավոր։ Տեսեք, մի կազմակերպություն կա, շատ հետաքրքիր է, ես իրենց միջոց մի հատ միջոցառում եղավ, կարծեմ, եթե չեմ սխալվում, Անդրանիկի Ծնդյանովն էր, եթե չեմ սխալվում, անցած տարի, թե այս տարի, ճիշտ ասած, որը չեմ կարողանում հիշեմ, Ծնդյանովը չէ, մեկ այլ նախալ, մեկը միջոցառում էր իհարկե։ Ուրեմն, կազմակերպության ղեկավարը եկավ $42,000 մեքենայով։ Ես լուրջ եմ խոսում, շատ հետաքրքիր բան, ես շատ ուրախ եմ, ես վերջինս դաս նայում էի։ Բավականին մեծ լայն բիզնեսներ ունի Հայաստանում եւ նաեւ իհարկե բիզնեսներ ունի դրսում։ Եվ բայց այդ կազմակերպության ղեկավարը, երբ որ խոսում է, ես լսում եի կողքից, ասում էր 2 կոպեկ չկա, որ անանք ես ազգի համար մի բան անենք։ Իսկապես այն որ նայում ես, ասում ես՝ լավ։ Ումից ես ուզում 2 կոպեկ։ Ով քեզ բերի դա 2 կոպեկ։ Եթե իրականում դու գործունեություն ես իրականացնում եւ դու ուզում ես ազգի համար մի բան անես, դու 2 կոպեկի 2 կոպեկին ես սպասում, միթե դու դա չունես։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ կռվել են եւ պայքարել են եւ քաղաքական դաշտում եւ իհարկե սահմանին կանգնած, նրանք որ 2 կոպեկ չեն ունեցել, չեն արել։ Չէ՞ որ նրանք իրենց այն մինիմալով նույնիսկ իրանց երեխաների բերանից կտրած հացով են դամ ինչն արել։ Դեմ եւ նույնն է վճարել են, կյանքով են վճարել։ Եվ նույնիսկ կյանքով են վճարել դրա համար։ Իսկ դու այսօր այդ ամեն ինչ դնես, ասում ես 2 կոպեկը ներկառնենք, ես ազգի համար մի բան անենք, որ նայում ես քաշը 150 կիլո, ասում ես լավ, երևի դու 2 կոպեկի կարիքն ավելի շատ ունես, քան այն մարդիկ, ովքեր որ ամեն ինչ են դրել սա իմի համար։ Միգուցե ինքը ճիշտ է, ինքը 2 կոպեկի կարիք ունի։ Իսկ ով պետք է պայքարի կորոնավիրուսի դեմ, պարոն Մարտանյան։ Մենք օրորի ունենք ավելի վատ ցուցանիշներ, թվեր։ Ես շատ բարկացած եմ իհարկե, այս կորոնավիրուսի վերաբերյալ, ինչի համար։ Նայեք, երբ որ կորոնավիրուսը հայտ եկավ այս աշխարհում, սկսվեց Յուան քաղաքում, Չինաստանի, ինչ տեղ ունեցավ։ Մենք ամենաշատը պետք է փակենք մեր սահմանները։ Մենք դա չարեցինք։ Ես հիշում եմ մի պատմություն, որ շատ լայն տարածում ունեցավ համացանցում, մեկին, որ եկել էր Իտալիայից, այրոպորտում հենց մեր Զվարթնոց օդանավակայանում, իր ջերմությունը չափել են եւ ջերմությունով հանդերձ ուղարկել են տուն։ Մարդը գնացել էր տուն, գին։ Այդ կնոջը ի դեպասում շատ մեղադրեցին կորոնավիրուս տարածելու համար։ Միանգամից գնացել էր բան, պոլիկլինիկա։ Եվ ասել էր, տեսեք, ջերմություն ունեմ։ Ես Իտալիայից եմ եկել, Իտալիայում արդեն տարածվել էր կորոնավիրուսը։ Այդ մարդուն նշանակել էին պարացետամոլ եւ ուղարկել էին տուն։ Հետո այդ գինը ներկա եղել, կարծեմ, եթե չեմ սխալվում, թաղման, թե ինչ որ մի արարողության է ներկա եղել, որից հետո հավելավոր մարդիկ արդեն մեկուսացել են։ Որ նշանդրեքին, եթե չեմ։ Այո, այո, ապրեք, կներեք, ես սխալ եմ, ուրեմն հիշում, այլ համենեն դեպս միրադարձության հետ այդպես ներկա եղել։ Լավ, հարգելիներս, եթե այդ կորոնավիրուսը կար, եթե մենք այդ տեղեկությունը ունենք, մենք ինչու սահմանները չփակեցինք։ Լավ չէ՞, մենք փակենք սահմանները մեկ ամիս, քան թե 3-4 ամիս։ Դե այն ժամանակ վստահ ենք, որ կորոնավիրուսը դա ում շունն է։ Վերջում դուս եկա, որ կորոնավիրուսը լավ էլ շուն է եւ կծել գիտի։ Եվ հիմա մենք ունենք տնտեսական ճգնաժամ, մարդիկ, ովքեր որ հացի փող չունեն, ծայրահեղ իրավիճակ, զրո արտաքին քաղաքականություն, հենց կորոնավիրուսի պատճառով իհարկե նաեւ զրո պառակտված ներքին քաղաքական դաշտ, եւ չգիտես ինչի, կորոնավիրուսը լավ էլ շուն է դուրս եկել։ Չէ՞ կարծում, որ այս ամենի պատասխանատուն այնուամենայնիվ այսօրվա իշխանությունն է, պարոն Վարդանյան։ Ես դրանում կասկած անգամ չունեմ։ Ես դրանում կասկած չունեմ, որ ներկայիս իշխանությունը։ Որն է լուծում այս դեպքում։ Տեսեք, հիմա այլ այս իշխանությանը մերժել։ Նայեք, երբ որ գապա ես համոզված եմ, որ իշխանությունները կմերժվեն հենց մեր ազգի կողմից, բոլորը իրենց պատասխանը առաջով վախելևս չկա։ Մարդիկ հասկանում են, որ կամ իրավիճակ, որ երբ որ մարդիկ իրենց չեն արդարացնում, պետք է գնան։ Եվ ես դրան կողմնակից եմ։ Եթե մարդը չի կարողանում աշխատել, պետք է հեռանա դաշտից։ Եթե դու որևէ գործ չես կարող, դու որպես կներես իհարկե օրինակը քեզ վրա վերցնեմ, հրա ջան։ Եթե դու որպես լրագրող դու քեզ չես արդարացնում, բարձրա որ քո տեղը պետք է զբաղեցնի ավելի մասնագիտացված անձ։ Դա այդպես է։ Հիմա նույնն է այս իշխանությունն է, եթե դուք ձեզ չեք արդարացնում, դու պետք է հեռանաք։ Այսինքն այնպես չի, որ ասել գիտես, ոնց ես ընտրվել եմ եւ վերջ, ես ինչ ուզեմ կարող եմ անել։ Մենք դա արդեն տեսել ենք 30 տարի։ Դա այլևս չի լինելու։
Հիմա սա չի որ հիմա մենք գնացինք, մեզանից հետո մի հատ հլը խոսանք կուլիսների հետ ու տեսնենք ով կա, պայմանավորվում ենք թե ինքը կա։ Դա էլ չի լինելու։ Դա նույնպես չի լինելու։ Հանկարծ ոչ մեզ մտքով չանցնի որ միգուցե կուլիսների հետ ու վարակույրների հետ ու կխոսեն, վերջում իրենք իհալ կգան եւ հանկարծ մեդիադաշտը մեծ արձագանք կտա եւ իրենք կդառնան միակուշը ով կգա իշխանության։ Ինչպես դուք ասեք, տեսեք, պարոն Վանեսյանն ասում է, որ սրանք պետք է հեռանան եւ մենք միասնական մեր ճգնաժամի ժամանակավոր կառավարություն։ Այո, ես համաձայն եմ այդ մտքի հետ, բայց ոչ իրենց հետ։ Ոչ իրենց հետ։ Իրենք արդեն եղել են իշխանության մեջ։ Դուք արդեն եղել եք իշխանության մեջ, եթե դուք իսկապես այդ գործունեությունը ուզում եք իրականացնել, միասնական դաշտ ստեղծել, նախ չպետք էր վերացնել այն միասնությունը, որ կար ժամանակին, երբ որ ստեղծվում էր։ Եթե դուք ժամանակին վերացել եք այն ազգային դաշտը, որը որ ներկայիս պահին մեր ազգը դրա կարիքը ունի, մի փորձեք այդ ազգային դաշտը փորձնել, միացնել ձեր ձեռքի տակ։ Դա չի լինելու։ Դա չի լինելու։ Դա ես համոզված եմ դրանով, որովհետև ներկայիս պահին ամբողջ աշխարհում մեկ բավականին սթափված մարդիկ կան հիանալի հայ ազգայնականների եւ ազգային գաղափարախոսություն եւ կուսակցություններ եւ հասարակական կազմակերպությունները եւ Հայաստանում իհարկե ովքեր որ իհարկե պատրաստ են գալ առաջ, դուրս գալ եւ օր առաջ ասել հարգելիներս, մենք կանք։ Ով պետք է լինի այն դեմքը, որը պիտի առաջնորդի, որովհետեւ բոլորը, հա, երբ այս հարց ծագում է, արդեն շաբլոն դարձած հարց են տալիս։ Եթե սա չէ, ով։ Ապա ով լինի։ Այդ հենց այդ լոզունգը համակարգային, որը որ 30 տարի մենք բախվել ենք այդ խոսքին, եթե Սերժը չլինի, ով կլինի, եթե Նիկոլը չլինի, ով կլինի, եթե Լևոնը չլինի, ով, կամ եթե Ռոբերտ Քոչարյանը չլինի, ով, այն մարդն ով արժանի է եւ ազգը կորոշի։ Ոչ թե ազգը կորոշի, որովհետեւ ազգին կխափեն եւս մեկ անգամ մանիպուլյացիայի կենթարկեն, այլ երբ որ մենք իսկապես կտեսնենք, որ այդ մարդը իսկապես արժանի, եթե այդ մարդը իրեն չի արտարացնի, նա կհեռանա եւ կգա այն մարդը, ով իսկապես մենք նորից կընտրենք։ Այսինքն ստրությունը մերն է լինելու, ոչ թե մանիպուլյացիայի կամ գրանտների շնորհիվ մարդկանց կմեծացնենք եւ կստեղծենք կոպիտ ասած պարազիտ մեր ազգի, մեր հայրենիքի համար, այլ կստեղծենք գլգան մարդիկ, ովքեր որ իսկապես մասնագիտացած կկարողանան իրենց գործունեությունը իրականացնել հանուն ազգի, հանուն մեր ազգային պետականության, ոչ թե հանուն անձնական շահերի։ Տեսեք, բոլորը բոլոր կառույցների ինստիտուտները ներկայիս պահին դարձել են անձնական օգտագործման ինստիտուտներ ներկայիս պահին եւ ներկայիս իշխանությունների կողմից, ինչու ոչ, իհարկե, տեսեք, նայում ենք։ Ես պարզ ասեմ, շատ բաներ կա, որ ես շատ ուրախացել եմ, երբ որ հեղափոխություն տեղի ունեցավ, իհարկե։ Հիմա հիասթափված եք։ Ես հիասթափված չեմ, որտեղ ես սիրում եմ ազգս։ Ես չեմ կարող հիասթափվեմ։ Եթե ես հիասթափվեմ, կնշանակի ես իզուր եմ ապրել։ Հիասթափված նկատի ունեմ իշխանությունից եւ իշխանությունից ես իհարկե, ես առաջին օրն եմ հիասթափված, իհարկե, ես ճիշտ ասած ես ինքիշ մարդկանցից մեկն եմ եղել, որ երբ որ ինձ առաջարկել են, ասել են, եթե դուրս գաս միանաս, մեկ շաբաթ հետո ազատություն կստանաս, ասել են ոչ, եւ մեկ տարի ու կես նստեցի բանտում դրա համար։ Մենակ այդ մի նախատեսության համար ինձ ասեցին, եթե դու դուրս գաս, իհարկե դա արվեստաբանի միջոցով եւ նաեւ իհարկե այնտեղ մարդիկ ասացին, եթե լավ կլինի հեղափոխությունը եղել, ես քեզ պաշտոն կտան եւ այլն, ասես պաշտոն չեմ ուզում։ Ինչու՞, չէ՞ որ տեսես մարդիկ ինչ են իրականացնում, ասացի ոչ, որտեվ ես չեմ ընդունում, սա մեր ազգի ընտրությունը չի, սա պրոստ իրավիճակի ընտրությունն է։ Իսկ ազգի ընտրությունը պետք է լինի իսկապես արդար, ոչ թե մանիպուլացված։ Ես համոզված եմ, որ մեր ազգը իսկապես ոգի կանգնեց, որպեսզի հերացնի մի ռեժիմ, որը որ իսկապես արդեն լճացում էր, իրականացել լճացումը տեղի ունենում արդեն, որ իրականացել, եթե չեմ սխալվում, կառավարությունը ասեց, որ 2014 թվականին կառավարությունը ճգնաժամ եղավ, որտեղ ինստիտուտները չեն աշխատել, կառավարական ինստիտուտները չեն աշխատել 2014 թվականին։ Ես համոզված եմ, որ մեր ազգը ուրախացավ, բայց մեր ազգը ընտրություն չկատարեց, մեր ազգը հերացրեց։ Մենք դեռ պետք է ինտերեսնատություն կատարենք եւ ընդդրությունը դեռ մեզ արժեվում է։ Նոր շատատակի զրույց է ունենում եւ այդ զրույցի ընթացքում խոսվում էր հենց նրա մասին, որ եթե մենք իսկապես միասնական չկարողանանք կողմնորոշվենք, մենք ինքներս կարողանանք մեր իսկ ուժերով մեր հնարավորությունը ստեղծենք, մենք պետություն կկորցնենք։ Հիմա ես բոլորին եմ հարց տալի, դուք պատրաստ եք հայրենիք կորցնելու։ Կարծում եք այդ վտանգը կա հիմա։ Այո, ես վստահ եմ։ Ես նաեւ վստահ եմ, որ
Արցախը վտանգված է։ Ես դրանում եմ վստահ։ Եթե նախորդում վտանգված է, այս անգամ տեղեկությունները որտեղից են, պարոն Վարդանյան։ Խնդրեմ, նայեք, մեդիադաշ մտեք։ Եթե նախորդներն անում են ծածուկ, հիմա սա բացահայտ արվում։ Ամեն ինչ բացահայտ է, այնքան են բացահայտ խոսում, այնքան բաներից են բացահայտ խոսում, որ իսկապես կարելի է խենթանալ, ես չեմ հասկանում, թե ում ջրաղացին են ջուր լցում մեր թշնամիների, թե մեր իհարկե։ Նայում ես մեդիադաշտ կա, որ ես իհարկե իրանց գործունեությունը չեմ կարող հասկանալ, ես չգիտեմ նրանք Ադրբեջանի համար են աշխատում, որ հակահայկական նյութեր են տարածում, իսկապես խենթանալու երևույթ է։ Երբեմն ասում են, տեսեք, մենք պետք է աշխատենք թափանցիկ։ Ես համաձայն եմ թափանցիկության հետ, բայց արեք թափանցիկ լինենք ինչ որ մեր սոցիալական ծրագրերի, պետ բյուջեի, բայց ինչ վերաբերվում է Արցախին կամ ինչ որ ռազմակողական ինչ որ գործունեության, դրա թափանցիկությունը դա միայն վնաս կարող է տալ մեզ։ Ինչ է նշանակում թափանցիկ լինել, թե մեր դիրքերում քանի հոգի են կանգնած։ Դա թափանցիկություն չի։ Դա բառից բուն իմաստով, ինչպես ասեմ, դավաճանություն է։ Ապազգային գործունեություն իրականացնել Հայաստանում, որտեղ որ մենք դարերով ապրել ենք ազգային գաղափարախոսությունից ելնելով, մեր ավանդույթները պաշտպանելով, ատամներով, մեր արժեքները պաշտպանելով, մեր մշակույթը պաշտպանելով, մենք այդպես ենք կարողացել մինչև առսօր հասնել այնտեղ, որտեղ որ հիմա կանգնած ենք։ Հիմա դա վերացնել, անունը դնել թափանցիկ։ Տեսեք, ասում են բաց հասարակական կազմակերպություններ պետք է լինի, որովհետև յուրաքանչյուր անկախ սեռից, եթե չեմ սխալվում, մարդ ամեն մեկ իրավունք ունի գտնել իր կեսին, ապրել իրեն, չգիտեմ, եւ այլն։ Հարգելիներս, ապրեք ինչպես ուզում եք ձեր տանը, բայց իմ երեխային, դուք մի քարոզեք, թե ինչպես պետք է ապրեք։ Դուք չեք, որ պետք է զրկեք ինձ իմ արժեքներից։ Դուք չեք, որ իմ դաստիարակությունը պետք է համարեք զերո։ Մենակ նրա համար, որ դուք այսօր գտնում եք, որ մենք աշխարհի հետ համահունչ պետք է քայլենք։ Արեք աշխարհի հետ համահունչ քայլենք այլ ոլորտներում, օրինակ սոցիալապես անապահով ընտանիքներին բարձրացնենք այն աստիճան, որ ապրեն օրինակ եվրոպական չափանիշներով։ Ես համամիտ եմ դրանում։ Բայց մարդկանց չունեցած տեղից մի բան էլ վերցնում եք նրանցից, այն ինչ որ իրենց նա։ Իրենց նախնիներից եկած, իրենց արժակները վերացնում եք, որպեսզի նրանք վաղը չէ մի սորը ապրեն արժանապատվորեն, ո՞րն է դրա արժանապատվությունը։ Ես դա չեմ կարողանում հասկանալ, իսկ մարդկում այն քիչ է, որ սոցիալապես անապահով իրավիճակում են, մարդկանց ձեռը, որ հացի համար ամեն օր կռիվ են տալի, հիմա էլ արեք մարդկանցից խլենք իրենց ավանդույթները, իրենց արժեքները, դա ինչ կմնա։ Այդ մարդուն մենք կսարքենք ինչ բաց հասարակության անդամ, այլ ոչ թե հայ ազգային պետականության մեջ գտնվող մի Հայաստանի հարաբերական քաղաքացի։ Հետաքրքիր մի հատ բան ասացին, ասացին, լավ, իսկ եթե ազգային պետականություն լինի, ապա այն փոքրամասնությունները, որ ապրում են մեր երկրում, ապա իրենք ովքեր են, նրանք նույնպես մերն են, իհարկե մերն են, բայց պետք է մենք հասկանանք, որ երբ որ մենք գնում ենք օտար երկրում ապրելու, մենք ապրում ենք օտար երկրում, չնայած որպես հայ ենք ապրում, բայց ապրում ենք իրենց երկրում, այդպես է, մենք շարժում ենք իրենց օրենքներով։ Մենք ոչ մեկին չենք ուզում ասենք, գիտեք, ոնց հերացեք ընդհակառակը, մենք գերկապած պատրաստենք ընդունել յուրաքանչյուր բարեկամի եւ դաշնակցի, բայց մենք թույլ չենք տա մեր հողը, մեր երկիրը խլել մեզանից, ոչ մեկին։ Դա չի լինելու։ Ես դա չի, դա իմ խոսքերը չի մենակ, դա հազարավոր, տասնյակ հազարավոր մարդկանց խոսքերն են։ Ես համոզված եմ դրանում, չգիտես ավելին քան երբեք, որ այդ մարդիկ պատրաստ են ամեն ինչ անել, որպեսզի մեր երկիրը, մեր պետականությունը կարողանա իսկապես վերջապես դառնա ազգային պետականություն։ Պարոն Վարդանյան, աններ կնշեք, ովքեր են միացում Բևեռների միացում կազմի մեջ, հա՞։ Կան, ես շուտով, մենք շուտով կներկայացնենք, ավելի լայն ցուցակ կներկայացնենք, հիմա ներկայացնենք հանրությանը, հայտնի դեմքեր կլինեն։ Հույսով եմ ժամանակին, երբ որ մենք ներկայացնենք բանակցությունների մեջ ենք որոշ կազմակերպությունների եւ իհարկե քաղաքական ուժերի հետ, ովքեր որ ցանկան միարգե մասնակցեն եւ իհարկե ստեղծեն այդ ազգային դաշտը, եւ ժամանակին մենք նրանց բոլորի հետ համատեղ մամուլի ասուլիս կունենանք եւ իհարկե կներկայացնենք եւ սոցցանցերում եւ իհարկե մեր պաշտոնական դիջում կներկայացնենք այն մարդիկ, ովքեր որ կազմում են որպես եւ հիմնադիր եւ ովքեր որ անդամ են եւ այլն։ Մենք ամեն ինչ անելու ենք թափանցիկ եւ իրավական դաշտում պարզ հստակ ենք անելու, դա պարզ ու հստակ։ Եթե ինչ որ մեկը մտածում է, որ ինքը կարա մեզ համեմատի ինչ որ մեկի, դա սխալվում է։ Սա նախադեպ չունեցող
նախաձեռնությունը։ Քանի որ դուք էլ եք կողմնակից թափանցիկ գործերում, այսպես ասած չակերտավոր հանդիպմանը Նիկոլ Փաշինյանի հետ ինչ հասցրեցիք խոսել։ Ես մի հարց տվեցի, որ հետաքրքիր ասեցի, պարոն Փաշինյան, տեսեք, մեր գործը։ Դա ներողություն, դա ճիշտ այն ժամանակ է, երբ հանրաքվեի 100 զարշավ է իրականում եւ դուք փողոցում եք հանդիպել։ Ես համփողոցում պատահական հանդիպեցի կնոջս հետ։ Եվ իսկապես ես չէի սպասում, բայց երբ որ ես արդեն ինձ տեսա, արդեն կարծեմ եթե չեմ սխալվում, իր աղջիկանը չեմ հիշում, մեծ աղջիկանը չեմ կարող չեմ հիշում, ինքը ինձ ծրուցիկ տվեց, ասավ մասնակցել եք հանրակրվին, ես հարցրեցի հանրակրվե լինելու է, ինքը ասավ այո, ասի լավ կտեսնենք, եւ իսկապես հանրակրվե տեղի ունեցավ։ Այս նավսեր թե գիտեիք։ Ես ենթադրում եմ որ չի լինելու։ Ես դա արդեն հասկանալի էր, դա դժվար չէր հասկանալ, իհարկե չնայած այդ ամեն ինչին դա դժվար չէր հասկանալ, նավս չէր, ես նավսերի չեմ հավատում։ Եվ վերջապես, երբ որ հանդիպեցի պարոն Փաշինյանին, հարցեցի, ճանաչեցի ինձ, ասա այո իհարկե, եւ իրեն հարցեցի, ասի լավ, ներկայիս դատական համակարգի հետ դուք ինչ եք անելու, չէ՞ որ տեսեք քրեական գործեր կան բավականին շատ, որտեղ ոչ միայն խախտում են նրանց իրավունքները, նաև մեր գործը վերաբերյալ, այլ նաև արդարադատություն տեղի չի ունենում։ Տեսեք, գալիք մի բան հասկանանք, արդարադատությունը եւ արդարությունը նրանք տարբեր բաներ են։ Տեսեք, արդարությունը կարող է լինել իրավունքի միջոցով, իսկ արդարադատությունը օրենքի միջոցով կարող իրականացվել։ Բայց նաև օրենքի միջոցով կարող ենք արդարություն իրականացնել։ Մենք եթե ուզում ենք դառնանք իրավական պետություն, մենք պետք է կարողանանք արդարություն իրականացնել։ Ինքը ասա, որ ոչ մի արդար մարդ չի դատի, եւ նրան իհարկե ես ասացի, տեսեք, ես ճանաչում եմ, ես նստել եմ բանդում, երբ որ եղել եմ մարդիկ կային, շատ հանրահայտ գործով ի դեպ ասեմ Հայաստանում, որ վերջերս ասա, որ հաղթել է Ղափուկությանը եւ այլն։ Ինքը իրանց հետ, ասենք, երկար ժամանակ բանդում եմ եղել եւ այդ մարդիկ առանց դատի բանդում են գտնվում։ Հետաքրքիր է, եւ շատ հետաքրքիր քրեական գործ է, ձեզ ասեմ, որ եթե օրինակ ես զարմանում եմ, որ նախորդ իշխանությունների կողմից կարված այդպիսի գործը ոչ միայն չի բացահայտվում, այլ դեռևս շարունակում է կոչվել։ Նաեւ տեսեք, մենք մի նախաձեռնություն իրականացեցինք, որը որ վերաբերվում է մի քանի մեր հայրենակիցների, ովքեր գտնվում են, մեկ երկուսը գտնվում են Ուկրաինայի Խերսոն բանդում եւ մեկը գտնվում է Ռուսաստանի բանդերում, դերկայսպային տեղի աշխեմ Արմանը, Արման ազգանունը չեմ հիշում ճիշտ ասած, մեր Արմանը, ով պետք է արտահանձվեր Հայաստանի, բայց չգիտես ինչի, Հայաստանը չընդունեց, ներկայացնում են մինչ առաջ նրա որդին փորձում է պայքարում իր հորը Հայաստան վերադարձնելու համար, որովհետև նրա ինչ-որ կռվի ժամանակ շարժանձնավորի նկարը ճղելու համար հարվածի սպանել մի ադրբեջանցու, իսկ Սերգեյ Կարապետյանը եւ Խաչի Քովանիսյանը, եթե չեմ սխալվում, գտնվում է Խերսոնի բանդում, ովքեր որ ներկայացնային ասեմ, որ Խաչի Քովանիսյանը ծայրահեղ ծանր իրավիճակում է, ինքնավնասում իրականացրեց, այս դատարանում նկարները մեր տարածված, եւ նրանց մեղադրում են Ալիևի մորակրոջ, մորակրոջ տղայի սպանության մեջ։ Ու հետաքրքիր է, որ նայում եմ թեկուզ եւ Արմանի եւ մեր մյուս տղաների, Սերգեյի եւ Խաչիկի պատմությանը, ես զարմանում եմ իհարկե, թե ինչպես կարող է մեր ներկայիս իշխանությունները լուրը մնան այդ իրավիճակում, չէ՞ որ մենք ունենք, մեզ համեմատություն արեցինք, մենք իհարկե, որ երբ որ մեր զինվոր Կլոյանի գլուխը կտրեցին, այդ զինվորին երբ որ պարգևատրեց հենց Ալիևը անձամբ, իսկ բանին Սաֆարովին, չնայած վերջերս մենք մեդի որոշում ունենք, բայց դա չի իրականացվում, նա չի հայտնվելու բանդում, մենք որոշ դալավ հասկանում ենք, չնայած մեդի որոշմանը, եւ ունենք Սաֆարովի գործը, որը որ գլխատելով նա դարձավ ազգային հերոս, իսկ մենք մեր իսկ հայրենակիցներին, ովքեր որ իսկապես իրենց ազգի, իրենց հայրենիքի պատիվն են փորձել պաշտպանել, ես դա օրինակ իմար բոլորի յուրաքանչյուրի հետ կարող լինել, եթե օրինակ այսօր ապրենք դրսում, եթե ադրբեջացին գա վերցնի, ասենք, նու մեր դրոշը փորձի վառել հենց մեր տան մեջ, եւ մենք օրինակի համար կռվի ընթացքում մենք հարվածենք եւ այդ մարդը մահանա, մեզ բռնեն 18 տարի տան, ես հասկանում եմ, որ այդ մարդը իր արժանապատվությունն է, իր ազգի հասիվն է պահել, եթե իր հայրենիքը իհարկե, իսկ հայրենիքը դա մեր պետությունն է, չէ՞, իհարկե, վերջի վերջո։ Նույն ասենք մեր երկու տղաների մասին, ասեմ, որ նրանք այն մարդիկ, ում որ մեղադրում են սպանության մեջ, մեղադրում են իրենք, պատասխանատու են եղել ջուղայի քարի վերացման մեջ, մշակութային ջարդի մեջ, եւ հետաքրքիր մի բան ասեմ, որը որ ես տեղյակ չէի, հետո իմացա, որ Ադրբեջանը շատ մեծ ռեսուրսներ է դրել գումարային, որպեսզի եւ Արմանը, եւ Սերգեյը, եւ Խաչիկը դատապարտվեն,
Բայց մեր պետության կողմից, մեր ազգի կողմից, չգիտես ինչի լրություն կա, այդ լրությունը շատ սարսափելի է, իսկապես սարսափելի եւ ցավալի իհարկե, որովհետեւ չէ որ վերջի վերջո երբ որ մենք խոսում ենք ազգից, հայրենիքից, հայրենասիրությունից, մենք պետք է հասկանանք, որ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր հայ մեզ համար թանկ է։ Եթե մենք նրանց համար չպայքարենք, ապա վաղը զինվորը ինչի պետք է մեզ պաշտպանի, սահմանը կանգնած։ Տեսեք, մենք զինվոր ունենք, այսօր մի հատ լուր նայեցի, մեր զինվորը, որ հայտնվել էր Ադրբեջանում, մինչև առասոր չեմ վերադարձրել, իրեն նկարներ գցած ասած ու գրած էր տակը, շատ հետաքրքիր բան էր գրված, որ ես դեռևս բանում եմ, ես քո զինվորն եմ, բայց դեռևս գերության մեջ եմ, հենց այդպիսի մի բան էր գցված, ու իրեն նկարն էր դրված, դա իսկապես շատ ցավալի է, դա ինչ մեսեջ ենք մենք տալիս, մենք ինչ ենք փոխանցում զինվորներին, տեսեք, գնացեք պաշտպանեք, կռվեք, յուրաքանչյուրը պետք է կռվեք, պաշտպանեք, բայց հենց ձեր վիճակը վատացավ, մենք ձեզ տեր չենք, դա է մեր պետության լոզունգը, ոչ, դա պետք է չլինի, մենք պետք է բոլորս մեկս մեկի սատաններով պահենք։ Պարոն Վարդանյան, քանի որ անդրադարձակ արդարադատությանը այսօր ձգձգված դատական պրոցես և կալանք ունի նաև Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, նման կարգավիճակում դուք ևս եղել եք, հետարքի ձեր կարծիքը, հա, հատկապես այս կորոնավիրուսի շրջանում և այլն, ինչպես եք վերաբերվում։ Ես դեմ եմ եղել բոլոր 30 տարվա ռեժիմին, իհարկե պարզասեմ ձեզ, որ ներալել նաև Ռոբերտ Քոչարյանը, բայց ես դեմ եմ, որպեսզի մարդուն առանց դատավարության պահեմ բանտում։ Ես ինքս տեսել եմ, ես ինչ վերա իրավունք չեմ վերապահում, քննադատ եմ մի մարդուն, ով գտնվում է այդ բանտի պատերից ներսում, ով չի եղել, չի կարող հասկանալ, թե ինչ տեղ է դա։ Եվ այնտեղ ես հավատացնում եմ ձեզ, եւ նախորդ ռեժիմից մարդիկ են եղել, ում ձայները ես լսել եմ, ովքեր որ լաց էին լինում բարձ բունի իմաստով, էլ չեմ դիմանում, մամայիս եմ ուզում։ Ես շատ լուրջ բան եմ ասում ձեզ, հետաքրքիր։ Եվ գտնվել այդ բանտի պատերից ներսում, ես համաձայն եմ, որ Ռոբերտ Քոչարյանը պետք է պատասխան տա եւ արածի եւ չարածի համար։ Եվ թանուն դա իրավական դաշտում դատավորի որոշմամբ։ Ես իհարկե ոչ միայն Ռոբերտ Քոչարյանը, ինչու ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը, Սերժ Սարգսյանը, եւ ինչու ոչ Վաղոջ Միսորը, եթե իհարկե սխալ գործողություններ են եղել, սխալ քաղաքական որոշումներ են եղել, ներկայիս իշխանությունները պետք է պատասխան տան։ Դա պետք է լինի, եթե մենք ուզում ենք դառնալ իրավական պետություն, այլ ոչ թե դառնանք այսօր ես արեցի, ինչ արեցի, դրսեցի, վсё, հաջորդ եկավ, սուսմնա կարող է դվել անես։ Վաղը չեմ ասել այն մարդ, հաջորդը կարող է քեզ դատի։ Այդպես պետք է չլինի։ Ես համաձայն եմ, բայց պրոստ առանց դատի, առանց դատավճռի մարդուն բայել բանդում դա համակարգային սխալ է։ Բարձ բուն իմաստով դա ես դա չեմ ընդունում։ Ես ինքս տեսել եմ այդ պատերը, հրան ջան։ Հավատացեք, վարկյանալ վարկյան զգում ես, թե ինչպես ես մեռնում։ Հավատացեք այդպես է։ Այսօր կան քաղաքանդարկյալներ։ Ես մտածում եմ, որ կան։ Ես մտածում եմ, քանի դեռ կա քաղաքական որոշում մարդկանց կալանավորելու համար, ես բաղը կարող եմ դառնալ քաղաքական որոշման իմ վրա, դատավորը կարող է ինձ կալանավորել։ Հետո ասեն, գիտես, ոչ չէ, սա դատավորը որոշել է, դատախազն արեց, ու մենք ի՞նչ մեղավոր ենք։ Դա կարա լինի, բայց դա լինի քաղաքական որոշում, բոլորս էլ հասկանանք։ Հիմա ես տեսեք ինչ եմ ասում, շատերն ասում են, թե դու ազատության մեջ ես, դու ինքդ չես փորձում պայքարես ինչ-որ մեկի ազատության համար, բայց դա այդպես չէ, մենք պայքարում ենք, հավատացեք, մենք իսկապես փորձում ենք այդ ազգային մտածելակերպային, որ մարդում բանտում պահել են, ինչը վերաբերում է մեր տղաներին, որ հենց որ օրինակ բերեցի, որ ով մենք Ռուսաստանում ենք, Ուկրաինայում ենք, եւ նաեւ ինչու ոչ Հայաստանում մարդիկ, ինչու ոչ, նաեւ տեսեք մարդիկ քրեական գործերով, այլ ոչ թե քաղաքական գործերով, քրեական գործերով են, բայց նրանք բանտում են քաղաքական որոշման հիման վրա, ձեզ ասեմ, իմանաք, դա այդպեսի գործեր էլ կան, հետաքրքիր է, չէ՞, հիմա հետաքրքիր է, նրանք քաղաքանդարկյալ են, թե քրեական հանցագործներ, այ հարցը դրանումն է, այ իրավական պետություն չունենալու մեր այդ բացը, որ մենք ունենք, մարդկանց հետաքրքիր մի բան են ասում, եւ որ ես երբեմն զրուցում նրանց հարազատների հետ, ասում են, հիմա պետքական շատ մեծ հանցագործ լինես, որպեսզի մի քիչ վճարես դուրս գաս, կամ էլ եթե չէ ոչ, այդ խոսքը ասում են տիրով ինտերնետ արի, անտերին վարանյոգ է, շատ կներեք իհարկե կոպիտ բարի համար, ինչ է դա նշանակում, որ եթե այսօր դու գումար չունես, որպեսզի ըստ գումարի կարողանաս մեծ թվեր տալ դուրս գաս, դու պետք է բանտում նստես, դա իրավական սխալ է, դա օրենքի խախտում է, դա իրավունքի խախտում է, բարձ բուն իմաստով, իսկ իմ կարծիքով իրավունքը վեհեր յուրաքանչյուր օրենքից։ Ձեր դատական գործից որևէ նորություն կա։ Ոչինչ, ներկայիս պահին մեր դատական գործը
համարավան կորոնավիրուսի պատճառով հետաձգվել է, մինչև ամսի 10-ը եւս համոզված եմ, որ լիգը հետաձգվի։ Ոչ մի նորություն չկա, որտեղ կան, այնտեղ է մնացել է հիմա, համենայն դեպս հույսով եմ շատ շուտով այս դատական այս ամենը քաշքշուկը կվերանա, կվերջացվի, որովհետեւ բոլորս էլ հոգնել ենք արդեն գնալ գալուց, իսկապես մարդիկ վերադարձել են իրենց կյանքին, բոլորը անխտիր վերադարձել են իրենց կյանքին, իրենց ընտանիքներին, իրենց գործունեությանը, աշխատում են, որոնք գյուղատնտեսությունը, որոնք եւ այլն։ Հիմա ամեն անգամ այդ մարդկանց քաշում բերում եք, հետաքրքիր մի բան ասեմ, մեզ մեղադրում եք մի բանի մեջ, որը դուք իրականացրեցիք, ախր հարցի պես իրականացել եք այնպես, ինչպես ինչի մեջ, որ մեզ մեղադրում են, փողոցներ փակել, լուրջ եմ ասում, մեր գործի մեջ է դրված, այսինքն մեզ մեղադրում են մի գործունեության մեջ, որը որ իրականացվել է։ Լավ, եթե մենք լեգիտիմ կոպիտաս մենք հանցագործներ ենք, չնայած մեր գործը հանցագործություն չի, դա բոլորը լավ գիտեն, մեր գործական գործը կա, բոլորը իմ կարծիքով տիրապետում են դա, ապա ինչպես համարենք ձեր գործունեությունը ներկայիս պայն, չէ՞ որ ազգը ոտքի կանգնած եւ այլն, եւ դա մենք կոչում ենք ներկայիս պայն հեղափոխություն։ Լոկ մտադրությունը հանցագործություն չի կարող լինել։ Հիմա եթե դուք որոշեք վաղը, որ պետք է գնաք մտադրություն ունենք գնալու օրինակի համար, չգիտեմ, Արցախի սահման առանց պաշտպանության նախարարության թույլտվություն, զենք վերցնել կայնեք եւ ձեր ձերբակալն ասեն դուք զենքի տիրապետման համար, նույնիսկ դուք չեք արել, նույն միայն մտադրության համար ձեզ արդեն կդատապարտեն, հասկանում եք ինչ եմ ասում, սա մեր քաղաքական դաշտի զզվելի կողմերից մեկն է, որ ես համարում եմ, որ շատ սխալ է։ Տեսեք, հեռուստատվությունը միացնում ես, եւ բոլորը մեկ ասում են, սա քաղաքական կապանտարկյալ է, միս ասում են, ոչ նա հանցագործ է, նա պետք է պատժվի, մեկ ասում են սա, մեկ ասում են նա, մեկ ասում են սա, մեկ ասում են նա, եւ սա արդյունքն է նրա, որ մենք չունենք իրավական պետություն, լիարժեք։ Մենք չենք կարողանում կերտենք ազգային պետականություն, որտեղ մենք կարողանանք կողմնորոշվենք, որն է լավ եւ որն է վատ։ Մենք դա չենք կարողում կողմնորոշվենք, մենք գույների ենք բաժանվում, քանի որ մենք լավն ու վատը սխալն ու ճիշտ իրայից չենք կարողանում տարբերենք, մենք ստիպած գույների ենք բաժանում ամեն ինչ, հասկանում եք, ես դա չեմ ընդունում, ինձ համար դա սխալ է։ Թերևս ամփոփելով մեր զրույցը, պարոն Վարդանյան, ի վերջո հստակեցնենք, հա, Վևերների միացումը ինչ մտադրություն ունի, ինչ գործիքա կազմեք իր առելու, և չգիտեմ, սպասենք ակցիաների, ցույցերի, որովհետև ըստ էության մեր ամբողջ զրույցի ընթացքում իշխանափոխություն ծրագիր չկար, այլ ծրագիր չկար, ի վերջո բաց ձեռքեր, զենք, ինչ գործիքա կազմ է օգտագործվելու։ Ոչ մի, ընդհանրապես ոչ մի ապրելի գործունեություն չենք իրականացնելու, ընդհանրապես մեր գործունեությունը լինելու է զուտ աշխատել սոցիալապես անապահով ընտանիքների հետ ծրագրի իրականացնելով, միացնել ազգենական դաշտը, այսինքն ես մարդիկ գաղափարախոս անձերի, բոլոր մարդիկ, ես չեմ պատրաստվում, ես պելի եմ ասում, ես չեմ պատրաստվում դուրս գամ ինչ-որ մեկի դեմ, եթե ինչ-որ մեկը դեմ է իմ ազգին, իմ հայրենիքին և փորձում է ապազգային գործողություն իրականացնել, նա ավտոմատ դեմ է մեզ։ Այս դեպքում միացնում ենք, որ ինչ անենք։ Տեսեք, մենք ծայրահեղ ծանր իրավիճակում ենք ներկայիս պահին գտնվում, տեսեք, մենք ունենք դատարկող գյուղեր, մենք փորձում ենք այդ գյուղերը բերենք մի այնպիսի իրավիճակի, այնպիսի ծրագրի իրականացնենք, որպեսզի այն բացը, որ կա, դեմոգրաֆիայի այն բացը, որ ունենք, որ Հայաստանում, մենք կարողանանք դա լրացնենք։ Տեսեք, խոսում եմ, որ մենք պետք է, չգիտեմ, որ թվականի լինենք, չգիտեմ, քանի միլիոն ժողովուրդ, կամ հայաստանյան քաղաքացի, բայց ոչ հայ, մենք չենք դառնալու փոքրամասնություն մեր երկրում, դա չի լինելու, մենք դա ենք ուզում անենք, տեսեք, մեր գործունեությունը։ Դե դա ասում էր կորոնավիրուսից առաջ, հիմա երևի կասեն, այսքան էլ մնանք էլի լավ է։ Մենք էլի լավ է, չէ։ Չէ, մենք չենք պատրաստվում թույլ տալ, որպեսզի խորտակեն մեր ազգում իր երկիրը, եթե ձեր հարցը դրան է վերաբերվում, մենք ինչ-որ մզենք են, ոչ, դա բացառվում է բառից բուն իմաստով, ամեն ինչ լինելու իրավական դաշտում, թափանցիկ, մենք դեռևս իրականացնելու ենք հասարակական գործունեություն, իսկ ժամանակը ցույց կտա, մենք քաղաքական դաշտում ինչ գործունեություն կիրականացնենք, կամ մտնենք քաղաքական դաշտ, թե ոչ, դա արդեն իրավիճակից ելնելով մենք որոշում կկայացնենք իհարկե, բայց այն, որ մենք համագործակցելու ենք եւ քաղաքական ուժերի հետ եւ որոշ հասարակական կազմակերպություններ հետ, իհարկե ազգային գաղափարախություն կրող բոլոր այն անձանց հետ, թեկուզ եւ անհատ եւ մտավորական, դա միանշանակ լինելու է, իսկ
իսկ որ դուք ասում եք, տեսեք, ակցիաներ են իրականացնելու կամ չեն իրականացնում, դա դեռևս չենք որոշել ներկայումս, մենք փորձում ենք դեռևս գործընթացը հնարավորինս շուտ իմի բերենք, որպեսզի կարողանանք արդեն եւ աշխատանք իրականացնենք, եւ տեսեք, մեզ արդեն դիմել են բավականին շատ մարդիկ, որպեսզի սոցիալապես անապահով ընտանիքներին կարողանանք ձեռք մեկնել, մենք դեռ չենք քայացել դեռևս այն իրավիճակնա, որ իրավական դաշտում դեռ փորձում ենք արդեն նոր գրասենյակա եւ այլն արդեն մեզ դիմում են, հիմա մենք փորձում ենք այդ ամեն ինչը բերենք իմի, որպեսզի կարողանանք իրականացնենք, օգնենք մարդկանց գործով, ապացուցենք, որ հարգերներս ոչ թե մենք անենք ցույց տալու համար, ոչ թե մենք վերցնենք մի հատ տոպրակ գնանք ասենք մեծ նկարեք մեզի ուղիղ եթեր տեսեք, մենք եկել ենք, ես օրինակի համար Արթուր Վարդանյանս բերել եմ 2 կիլո լոբի, 4 հատ շոր եւ 5 հատ կոշիկ, սա քեզ եմ տալի, որ դու սոցիալապես անապահով ընտանիք ես, ոչ, դա ավելի շատ նման է ոչ թե բարեգործության այլ նվաստացման իմ կարծիքով, որովհետեւ մարդու ուղիղ եթե նկարում ես, ցույց ես տալի, որ նա տեսեք ես բարեգործությունը մանում, մենք դա չենք ուզում անենք, մենք ուզում ենք իսկապես գործանենք առանց ցույց տալու, մենք ուզում ենք ապացուցենք մեր ազգինով իսկապես հիասթափված է բառից բուն իմաստով եւ քաղաքական դաշտից եւ այդ բարեգործական, չգիտեմ ինչ ծրագրերից, որ մենք կարող ենք գործ անել առանց ցույց տալու, առանց մարդկանց իսկապես հնարավորություն տանք արժանապատվորեն, ոչ միայն տանենք լոբի տանք, այլ հնարավորություն տանք այդ մարդը լոբի աճեցնի եւ դա անի իսկապես մեր շնորհիվ եւ դա անի դրսի մեր հայության ներդրված լումայի շնորհիվ, մենք դա ենք ուզում անենք, իսկ հետո երբ որ մենք ունենանք արժանապատիվ մարդիկ եւ դեմ ենք անելու շատ կարճ ժամանակահատվածում, հույս ունեմ իհարկե, որ այս իմ կոչը, ես կոչեմ անում նաեւ բոլորը միանան եւ դեր ով կցանկանա ինքը կարող է կապվել մեզ հետ, հարցնել, ինքը տեղեկություն իմանալ մեր մասին, տեղեկատվություն ունենալ, մենք իրեն շատ մեծ հաճույքով կտրամադրենք տեղեկատվությունը մեր մասին, այդ ամեն ինչ անենք մեր միջոցով։ Հավատում եք, որ առանց քաղաքական շահերի մարդիկ պարզապես կգան կմիանան ինչ որ ազգային գաղափարի շուրջ։ Ես հավատում եմ հայ ուժին։ Ես հավատում եմ, որ մեր ազգը ավելի լավն է, քան որոշ մարդիկ փորձում են ներկայացնել։ Ես հավատում եմ, որ մարդիկ շատ ժամանակ փորձում են ասել, որ տեսեք, չէ, ես մի խոսք ունեի, կարծեմ, եթե չեմ սխալվում, անցած մեր հարցազրույցի ժամանակ էլ ես ասացի, որ ասում են քաղաքականությունը անբարոյականությունն է, ոչ, քաղաքականությունը անբարոյականության վերածում եւ անբարոյականներն են քաղաքականությամբ զբաղվում։ Դա այդպես չի։ Իրականում ես հավատում եմ իմ ազգի ուժին, ես հավատում եմ իմ հայ լինելուն, ես հավատում եմ, որ մեր մեջ դեռ կա այն ուժը, որ մենք դեռևս կարող ենք մեզանից վեր գործեր իրականացնել եւ իսկապես ամեն ինչ մի կողմ դնելով փորձենք մեր ազգին, մեր հայրենիքին սատար կանգնենք, թեկուզ եւ քիչ լինենք, բայց դա մենք կարող ենք բանալ։ Եթե ինչ-որ մեկը կփորձի մեզ պատնեշ հանդիսանալ, դա կլինի սորոսական թե չեկիստական ապազգային ուժեր, ովքեր որ պարզ ես շատ ժամանակ ասում եմ, եթե դուք փորձեք մեզ հարվածել, պարզ ես կարող եմ ձեզ ասել, կամ դուք սորոսական եք, կամ դուք համակարգային չեկիստ եք, հիմա դուք ինքներդ որոշեք որն եք։ Իսկ այն, որ մենք փորձում ենք նաև, տեսեք, մենք այս ամեն ինչով հանդերձ ինչ արեցինք, այն ինչ որ պետք է աներ ներկայիս քաղաքական դաշտության մեջ, մենք զտում իրականացրեցինք, կես ասեմ, բավականին մեծ լուստրացիա են ասում, կարծեմ, թե չեմ սխալվում, լուստրացիա իրականացրեցինք, զտեցինք ներկայիս պայն Facebook-յան դաշտում եւ ոչ միայն Facebook-յան, նաև որոշ տեղում շատ-շատերն իրենց դեմքը ցույց տվեցին մեր բերելով այն պահոն առումը, որ եթե կային ժամանակին մարդիկ, որ ասում են մենք սորոսական չենք, հիմա պարզ ընդունում են, որ իրենք սորոսական են, պարզ ասացին, որ մենք սորոսական ենք, կային ազգայնական կազմակերպություններ, այսպես ասած, մի քանի տասնյակ տարիների գործունեություն իրականացած մարդիկ, ովքեր հենց առաջին իսկ օրից սկսեցին ցեղ շպրտել մեզ վրա, եւ հետո մենք բացահայտեցինք, որ իրենց փոխնախագան ազգային անվտանգության նախկին աշխատակից է, թե նախկին է, թե ներկա, հիմա դա արդեն ինքը կիմանա ավելի լավ, բայց որ նա բավականին լավ դրա մեջ կա, այսինքն համակարգային այդ ազգայնական դաշտերը իհարկե բոլորը վառվեցին, տեսեք, այդ մարդիկ կան, որ չգիտեմ, պաշտոնակատարներ են, մարդիկ կան, չգիտեմ, ինչ ովքեր են եւ այլն, հետաքրքիր մի բան ասեմ ձեզ, հիմա պատկերացրեք, ասես մի օրինակ բերեմ ձեզ, ես հիմա նայեմ բարձ մեր տեսախցիկին եւ ասեմ, որ օրինակի համար եմ ասում, Նիկոլ Փաշինյանը շատ վատ անձնավորություն է եւ այլն, ես ձեզ հավատացնում եմ, որ ես վաղը ինձ կկալանավորեն,
Բայց չգիտես ինչի կան մարդիկ Հայաստանի Հանրապետությունում, որ շատ հիանալի հելնում են, հայհոյում են, ես լուրջ եմ ասում ձեզ, հայհոյում են, բառից բուն իմաստով, մեր մոտ դարքելված է իհարկե, մեր սկզբունքներից մեկն է, որ մենք չենք հայհոյում ոչ մեկի, հայհոյում են և ոչ մի պատասխանատվություն չի կրում, նույնիսկ իրավական։ Կարծում եք մենաշնոր կա հայհոյելու։ Ոչ, ես կարծում եմ, որ նրանք համակարգային ստեղծված անձինք են, ովքեր որ փորձում են դառնալ մանիպուլյատորներ, որպեսզի որ կոպիտ ասած մարդկանց դժգոհությունը ի հայտ բերեն, որպեսզի կարողանան կոպիտ ասած կոնտրոլ անեն։ Ես այդպես եմ կարծում, որովհետև դա չի կարող լինել։ Եթե այսօր Հրանտ ջան դու մի հոդված գրես և քեզ բոլորն ասում են, որ դու օրինակի համար վերցնեմ, քեզ կարող են ասեն դու հակաեղապողան ես, դու սև ես, օրինակի համար եմ ասում, բայց մի մարդով կարող է ելնել հայհոյել բառից բուն իմաստով ընտանիքից բռնած, վերջացած և պատասխանատվություն չկրի, քո համար դա տարօրինակ չի և ոչ մի ոչ մի արձագանք չտա, իմ համար դա տարօրինակ է, օրինակի համար, ես դա չեմ, դե բոլորս հասկանում ենք, մեր հանրությունը այնպիսին է, որ մենք փոքր ենք իհարկե, մենք բոլորս էլ լավ հասկանում ենք, թե ինչպես է աշխատում համակարգը և 15 տարիներ ինչպես է աշխատել, ես դա շատ լավ գիտեմ իհարկե։ Ինչպես եք խուսափելու, որ ձեր բևեռների միացում նախաձեռնության մեջ չհայտնվեն մարդիկ, ովքեր այս կամ այն դաշտից են, ինչպես եք թեստավորելու, հա, այս մարդկանց։ Ինչպես ենք թեստավորելու, ասեմ քեզ, մենք ունենք փորձառու անձեր, շատ հիանալի, և կան քաղաքական գործունեություն իրականացած բավականին խելացի մարդիկ, ովքեր որ տարբերում են թացը չորից կոպիտ ասած, և կան իհարկե և հասարակական գործունեությամբ զբաղված մարդիկ, և կան նաև բոլոր ոլորտներում թրծված մարդիկ, մաքուր մարդիկ, ովքեր որ այդ գործունեությունը կիրականացնեն, որ ներառյալ նաև ես իհարկե, դա դժվար չի այսօր ճանաչել մարդուն, նաև նրա բնութագիրը և դրա հիման վրա արդեն կարծիք կազմել նրա գործունեությունը, ժամանակ ենք տալի բոլորին իրավացուցելու, որ իրենք իսկապես այդ մարդիկ են, որոնք որ ինչպեսին իրենք ուզում են ներկայացնել, ներկայանալ մեզ, և եթե նրանք դա կարողանան ապացուցեն և հակառակը դուրս չգա, իհարկե շատ ընդդիր կլինի։ Իսկ եթե ոչ, մենք արդեն շատ շատերն են փորձել, քեզ ասեմ, շատ շատերը փորձել են միանալ, ինչպես դու ես ասում, եղել է, շատ է եղել, քեզ ասեմ, ես մի քանի ամսվա ընթացքում այնքան բանի միջով ենք անցել, երևի մարտի կեսից մինչ առ այսօր անցել է քանի ամիս, երևի երկու ամիս ու կեսվան մեջ այնքան մարտիկ որպես իսկապես քո ասածպես ներթափանցնեմ, բայց չի ստացվում։ Փառքաստծո, մենք միանգամից կարողանում ենք միանգամից դատում իրականացնել։ Մենք ոչ մի քիչ չենք արգելում, բայց մենք հասկանում ենք, թե ովքեր ինչի։ Տեսեք, կար մի անցկարով ներկայանում էր որպես, չգիտեմ ինչ կազմակերպության ղեկավար, կարծեմ թե չեմ ասում մարտիվներ, թե ինչ, չգիտեմ, դա մի բանի կազմակերպության ղեկավար է ներկայանում։ Ինքը ասա, որ ես պատրաստ եմ միանալ, պետք է մենք հայրենիքներ գործ անենք և այլն, այսպես այնպես, ես ասի հիանալի, ես շատ ուրախ եմ, ինչքան շատ մենք բոլորս միասնակար ենք, անգամ էլ լավ։ Ասաց, ով է ղեկավար, ասում ենք ղեկավար չունենք, արի դու դարի ղեկավար։ Շշմած է, նաև ասում է լավ, ոնց դու ղեկավար չունենք, ասում ենք մենք բոլորս միասնական մեր լուման ենք ներդրում, եթե այսօր ես եմ կարողանում սա առաջ տանեմ ես նախաձեռնություն այս միտքը, վաղը մի գուցե գա ավելի լավը, ավելի ինչ-որ մտքով ավելի պայծառ անձնավորություն, ես իրեն կտամսեմ, կասեմ խաթրին դու արի, որովհետև դու ավելին կարող ես անել, քան թե ես չեմ ասի, գիտես ոնց, չէ, մի րոպե սպասի, ես եմ ղեկավարում, սպասի, ես պետք է անեմ, դա ինչ չի հետաքրքրում, իրավիճակը։ Ու այդ մարդը չանցավ երկու օր սկսեց, կարծեմ ես չեմ սխալվում, ուղիղ եթեր, հայհոյանքներ, լուտանքներ թափել, մեկ նրան էր կպնում, մեկ նրան էր հայում, բոլորին հայհոյում էր, բառից բուն իմաստով ես իրան ասի, հարգելիս, դու մեր հետ ընդհանրապես գործ չունես, որովհետև քո գործունեությունը հայհոյելն է, քո գործունեությունը ինչ-որ մի բան անելն չէ, քո գործունեությունը խոսալն է, իսկ մեր ազգն արդեն հոգնել է խոսակցություններից, մենք հոգնել ենք խոսելուց, բավական է հայհոյեք մեկդ մեկիդ, նույնիսկ հայհոյանքը, երբ որ դու հայհոյում ես քո հայրենակցին, դա արդեն ինքնին դու փորձում ես նվաստացնել քո ազգակցին, արդեն կարծիքով հենց ապազգային գործունեություն է, միայն դա։ Ես համոզված եմ, որ շատերը համոմիտ կլինեն ինձ հետ։ Շնորհակալ եմ հետաքրքրությանը։ Ես եմ շնորհակալ եմ։